Պատկերացրեք, ամեն ինչ տալ մեկի համար հայտնաբերել, որ կորել եք այդ ճանապարհին։ Ինչ անել, երբ ցավը ձեզ սովորեցնում է ուժեղ լինել։ Նա կշարունակի առաջ գնալ, դուք կտեսնեք, թե ինչպես է հնարավոր նորից սկսել։ Պատրաստ եք այս ճանապարհորդությանը։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք մեզ, թե որ քաղաքից եք դիտում, շարունակելով։ Դեկտեմբերյան այդ կեսօրին Երանում գտնվող Զվարթնոցի օդանավակայանի աղմուկը խլացնող էր։ Նստեցման հայտարարությունները խառնվում էին շտապ խոսակցություններին, ճամպրուկների քաշքշուկին հոգնած երեխաների լացին։ Ջուլիանան յուրաքանչյուր ձայն զգում էր որպես ասեղ, որը ծակում էր իր արդեն իսկ թուլացած կենտրոնացումը։ Նա այնտեղ էր, այդ բազմության մեջ, բռնած իր 4-ամյա որդու, Պետրոսի ձեռքը, ով համառորեն քաշում էր իր բազուկը, ցույց տալու ինքնաթիռները սրահի հսկայական ապակիներից այն կողմ։ 7-ամսական հղիությունը ավելի ծանր էր, քան նա կարող էր պատկերացնել։ Յուրաքանչյուր քայլ հաշվարկված ջանք էր, յուրաքանչյուր շարժում, անհարմարության առաջ շարժվելու անհրաժեշտության միջ բանակցություն։ Պետրոսը չէր հասկանում մոր հոգնածությունը։ Նրա համար դա արկածների օր էր, տատիկին Գյումրիում այցելելու ճանապարհորդություն, ոչինչ չէր կարող նվազեցնել նրա մանկական ոգորությունը։ Ջուլիանան փորձում էր ժպտալ որդուն, փորձում էր պահպանել նորմալության դիմակը, որը դարձել էր իր ամենամեծ կատարումը վերջին ամիսներին։ Բայց ներսում նա զգում էր ավելի մեծ բանի ծանրությունը, քան հղիությունը։ Դա մի ամուսնության ծանրությունն էր, որն այլս կյանք չուներ, խախտված խոստումների ծանրությունը, սիրո, որը վերածվել էր բանտի։ Ռաֆայելը պնդել էր, որ նա չճանապարհորդի։ Նա առավոտյան արածագից առաջ բղավել էր, ասելով, որ նա անպատասխանատու է, որ վտանգի տակ է դնում երեխային, որ փորձում է փախչել իրենից։ Ջուլիանան այլս չէր կարողանում տարբերել, թե երբ էին նրա մտահոգությունները անկեղծ, երբ էին դրանք պարզապես վերահսկողության մեկ այլց։ Վերջին ամիսներին ամեն ինչ խառնվել էր մանիպուլյացիայի վախի մառախուղի մեջ։ Նա հիշում էր, թե երբ էր սիրահարվել Ռաֆայելին։ Նա այլ էր, կամ այդպես էր թվում։ Հաջողակ գործարար, շինարարական ընկերության սեփականատեր, որն արագորեն աճում էր Երանի անշարժ գույքի շուկայում։ Նա ուներ հմայք, ինքնավստահություն, խոսում էր ապագայի մասին այնպիսի համոզմունքով, որը նրան ապահով էր զգացնել տալիս։ Ջուլիանան շատ երիտասարդ էր, նա հետագայում հասկացավ, շատ երիտասարդ էր հասկանալու համար, որ անվտանգությունը նույնը չէ, ինչ սերը, որ վերահսկողությունը կարող էր շփոթվել հոգատարության հետ։ Ամուսնությունը արագ տեղի ունեցավ։ Շատ արագ, կասեին նրա ընկերուհիները ավելի ուշ, երբ արդեն ուշ էր հետ դառնալու համար։ Ռաֆայելը նրան ներգրավեց մակերեսային շքեղության կյանքի մեջ, գործնական երեկույթների, որտեղ նա պարզապես զարդ էր նրա ձեռքին, ընթրիքների, որտեղ նա խոսում էր, իսկ նա պարզապես ժպտում էր։ Աստիճանաբար Ջուլիանան հասկացավ, որ կորցնում է իրեն, որ այն կինը, ով մի օր երազում էր ճարտարապետ դառնալ, ով երակայական շենքեր էր նկարում հին տետրերում, փոխարինվել էր իր նախկին եսի դատարկ լուր տարբերակով։ Պետրոսը ծնվեց, կարճ ժամանակով Ջուլիանան հավատաց, որ ամեն ինչ կփոխվի։ Որ հայրությունը կփափկացնի Ռաֆայելին, որ երեխան կվերադարձնի այն մարդուն, ում նա սիրահարվել էր։ Բայց իրականությունը դաժան էր։ Ռաֆայելը որդուն տեսնում էր որպես իր կայսրության շարունակություն, մեկ սեփականություն, որը պետք է վերահսկվեր, ձավորվեր։ Իսկ Ջուլիանան, այժմ մայր, դարձավ էլ ավելի կախված, էլ ավելի թակարդված։ Երկրորդ հղիությունը պլանավորված չէր։ Ջուլիանան հայտնաբերեց 4 ամսականում, երբ այլս հնարավոր չէր թաքցնել։ Ռաֆայելը կատաղեց, մեղադրեց նրան, որ դա դիտմամբ է արել, որ ցանկանում է իրեն էլ ավելի կապել։ Նրա խոսքերը ավելի էին ցավեցնում, քան ցանկացած ֆիզիկական բռնություն կարող էր ցավեցնել։ Բայց ֆիզիկական բռնությունը նույնպես հասավ, աստիճանաբար քողարկված որպես դժբախտ պատահարներ, զայրույթի պահեր, որոնք նա միշտ արդարացնում էր հետո թանկարժեք ծաղիկներով, դատարկ ներողություններով։ Այդ օրը օդանավակայանում Ջուլիանան որոշում էր կայացրել։ Նա կգնար Գյումրի, կմնար մոր մոտ մի քանի օր, կշնչեր այլ օդ, պարզ կմտածեր։ Նրան հեռավորություն էր պետք, նրան պետք էր հասկանալ, թե ինչ անել իր կյանքի, իր երեխաների կյանքի հետ։ Նրա մայրը, տիկին Կոնսեպցիան, նախորդ գիշեր հեռախոսով աղաչել էր, ասելով, որ զգում է, թե ինչ-որ բան սխալ է, որ մայրը միշտ գիտի, երբ դուստրը տառապում է, նույնիսկ երբ նա փորձում է թաքցնել։ Պետրոսը նորից քաշեց Ջուլիանայի ձեռքը, ցույց տալով խաղալիքների խանութ։ Նա դժվարությամբ կրացավ, բռնելով որովայնը, խոստացավ, որ վերադարձին ինչ-որ բան կգնեն։ Տղան դեմքը թեքեց, բայց համաձայնվեց, նորից հիացմունքով դիտելով ինքնաթիռները։
Ջուլիանան նայեց նստեցման տախտակին։ Նրա չվերթը կմեկներ 40 րոպեից։ Նա արդեն ուղեբեռը հանձնել էր, նստեցման տոմսերը ձեռքին էին։ Պարզապես պետք էր անցնել անվտանգության ստուգումը, սպասել նստեցման սրահում։ Հենց այդ ժամանակ նա տեսավ նրան։ Ռաֆայելը այնտեղ էր, սրահի մեջտեղում, կանգնած ինչպես սպված զայրույթի արձան։ Նրա կողքին Վանեսան, նրա օգնականը, բռնած էր մի թղթապանակ, շուրջը նայում էր այն արտահայտությամբ, որը Ջուլիանան լավ գիտեր, գերազանցության արամարանքի այդ խառնուրդով։ Վանեսան միշտ տարօրինակ դեր է ունեցել Ռաֆայելի կյանքում։ Նա արդյունավետ էր, դա ոչ ոք չէր ժխտում, բայց կար ինչ-որ ավելին, մտերմություն, որը գերազանցում էր մասնագիտականը, համաձայնություն, որը Ջուլիանային անհարմար էր զգացնել տալիս։ Ջուլիանայի սիրտը սկսեց արագ բաբախել։ Ինչպես էր նա հայտնաբերել։ Նա այդքան զգույշ էր եղել, տոմսերը գնել էր տնից հեռու գտնվող սրճարանում, նրան ասել էր, որ պարզապես բժշկի մոտ է գնալու։ Բայց այնտեղ էր Ռաֆայելը, նրա դեմքի արտահայտությունից պարզ էր, որ նա այնտեղ չէր եկել համբույրներով ձեռքով անելով հրաժեշտ տալու։ Ռաֆայելը տեսավ նրան նույն պահին։ Նրանց աչքերը հանդիպեցին բազմության միջով, Ջուլիանան նրանց մեջ տեսավ կատաղությունը, այդ սառը հաշվարկված կատաղությունը, որն ավելի վատ էր, քան զայրույթի ցանկացած պայթյուն։ Նա սկսեց քայլել դեպի նա, Վանեսան հետեց նրան, նրա բարձրակրունկները ռազմական ճշգրտությամբ թակում էին հատակին։ Ջուլիանան սեղմեց Պետրոսի ձեռքը, ով զգաց լարվածությունը վեր նայեց, շփոթված։ Նա փորձեց ժպտալ որդուն, բայց նրա շրթունքները դողում էին։ Մտածեց փախչելու մասին, Պետրոսին վերցնելու անվտանգ տեղ փախչելու մասին, որտեղ Ռաֆայելը չէր կարող հետել առանց նստեցման տոմսի։ Բայց նրա ոտքերը կապարի պես էին, որովայնը ցանկացած վազք անհնար էր դարձնում։ Ռաֆայելը կանգնեց նրա դիմաց, այնքան մոտ, որ նա կարող էր զգալ նրա թանկարժեք օծանելիքի հոտը, այն մեկը, որը նա օգտագործում էր կարևոր հանդիպումներին։ Վանեսան մեկ քայլ հետ էր, ամեն ինչ դիտելով այդ արծվի աչքերով։ «Որտեղ ես գնում, Ջուլիանա», ասաց Ռաֆայելը, նրա ձայնը ցածր էր, բայց սպառնալիքով լի։ Նրա կինը անմիջապես չպատասխանեց, փորձելով կազմակերպել մտքերը։ Պետրոսը թաքնվեց մոր ոտքի հետում, զգալով վտանգը, նույնիսկ առանց դրա բնույթը հասկանալու։ «Մայրիկիս եմ այցելում», պատասխանեց Ջուլիանան, փորձելով ձայնը հաստատուն պահել։ «Նա հիվանդ է, ինձ պետք է»։ «Ինչքան հարմար», Ռաֆայելը անհումոր ծիծաղեց։ «Քո մայրը հիվանդանում է հենց այն ժամանակ, երբ դու որոշում ես փախչել ինձնից։ Կարծում ես, ես հիմա եմ, Ջուլիանա։ Կարծում ես, ես չգիտեմ, թե ինչ ես անում։ Ես ոչինչ չեմ անում, Ռաֆայել։ Պարզապես մայրիկիս եմ այցելում։ 3 օրից կվերադառնամ։ 3 օր, նա կրկնեց, կարծես բառը համտեսելով։ 3 օր ինչ անելու համար։ Իմ մասին ստեր պատմելու համար։ Ինձ վարկաբեկելու համար։ Մեկի հետ հանդիպելու համար։ Մեղադրանքը Ջուլիանային հարվածեց ապտակի պես։ Մեկի հետ հանդիպել։ Որտեղից էր Ռաֆայելը վերցրել այդ գաղափարը։ Նա հազիվ էր ուժ ունենում հոգ տանելու իր Պետրոսի մասին, էլ ուր մնաց ամուսնությունից դուրս որե հարաբերություն ունենալու։ Դու խելագարվում ես, ասաց նա, անմիջապես զղջաց։ Նա գիտեր, որ Ռաֆայելին հրապարակայնորեն հակասելը վտանգավոր էր, որ նա ատում էր մարտահրավեր ստանալը, հատկապես ուրիշների առաջ։ Նրա աչքերը նեղացան։ Խելագար։ Ես խելագար եմ, որ մտահոգվում եմ իմ ընտանիքի համար։ Որ ցանկանում եմ իմ կնոջը երեխաներին ապահով պահել։ Դու ես, որ կասկածելի ես գործում, Ջուլիանա։ Թաքցնում ես ճանապարհորդություններ, ստում ես հանդիպումների մասին։ Ինչ ես թաքցնում ինձնից։ Վանեսան մի փոքր ավելի մոտեցավ, Ջուլիանան նկատեց, որ նա ամեն ինչ ձայնագրում էր իր բջջային հեռախոսով, որը զգուշորեն պահում էր գոտկատեղի մակարդակին։ Դա թակարդ էր, նա շատ ուշ հասկացավ։ Ռաֆայելը պլանավորել էր դա, կազմակերպել էր այդ հրապարակային առճակատումը ինչ-որ նպատակի համար, որը նա դեռ չէր հասկանում։ Ես ոչինչ չեմ թաքցնում, Ջուլիանան փորձեց պաշտպանվել, բայց նրա ձայնը թույլ հնչեց։ Պարզապես մի քանի օր հեռու լինելու կարիք ունեմ, Ռաֆայել։ Խնդրում եմ, փորձիր հասկանալ։ Ինձնից հեռու, դու դա նկատի ունես։ Նա մեկ քայլ առաջ արեց, էլ ավելի ներխուժելով նրա անձնական տարածք։ Դու ցանկանում ես թողնել ինձ, չէ՞։ Դա պլանավորում ես ամիսներ շարունակ։ Ահա թե ինչու ես այդքան տարօրինակ, այդքան հեռու գործում։
Դա քո մասին չէ, Ջուլիանան զգաց, թե ինչպես են արցունքները այրում իր աչքերը։ Դա իմ մասին է։ Շնչելու, մտածելու, մայրիկիս հետ լինելու կարիքի մասին։ Ամեն ինչ իմ մասին է, երբ դու իմ կինն ես, ասաց Ռաֆայելը, առաջին անգամ նրա ձայնը մի փոքր բարձրացավ։ Դու ինձ ես պատկանում, Ջուլիանա։ Դու այս երեխաները։ Ես թույլ չեմ տա, որ դու քո խենթ գաղափարներով ոչնչացնես մեր ընտանիքը։ Պետրոսը սկսեց մեղմորեն լացել, վախեցած հոր տոնից։ Ջուլիանան կռացավ նրան մխիթարելու համար, բայց Ռաֆայելը բռնեց նրա բազուկը, խանգարելով նրան։ Սեղմումը ուժեղ էր, ցավոտ, նա զգաց մի բան, որն ավելին էր, քան ֆիզիկական ցավը, նա զգաց թակարդում լինելու հուսահատությունը, ելք չունենալու զգացումը։ Բաց թող ինձ, Ռաֆայել, խնդրեց նա, փորձելով ազատվել։ Դու հիմա ինձ հետ տուն կվերադառնաս, հրամայեց նա։ Մենք դա մասնավոր կլուծենք, ինչպես պետք է լինի։ Ես թույլ չեմ տա, որ դու այստեղ սկանդալ սարքես։ Բայց հենց դա էլ տեղի ունեցավ։ Մինչ Ռաֆայելը քաշում էր Ջուլիանայի բազուկը, փորձելով նրան հեռու տանել, նա դիմադրեց։ Մայրական բնազդը ավելի բարձր խոսեց, քան վախը, նա պետք է պաշտպաներ Պետրոսին, ով այժմ բացահայտ լացում էր։ Պայքարի ընթացքում Ռաֆայելը ուժեղ ոլորեց նրա բազուկը, Ջուլիանան զգաց, թե ինչպես ինչ-որ բան ճաքեց, ցուրտ, որը նրան ստիպեց բղավել։ Բղավոցը արձագանքեց սրահում։ Մարդիկ սկսեցին կանգնել, նայել, հասկանալ, որ ինչ-որ բան սխալ է։ Ռաֆայելը անմիջապես բաց թողեց նրա բազուկը, շատ ուշ հասկանալով, որ չափազանց հեռու է գնացել։ Ջուլիանան ծնկի իջավ, բռնելով իր վնասված բազուկը մարմնին, մինչ Պետրոսը կառչած էր նրանից, բղավելով իր մոր համար։ Վանեսան փորձեց միջամտել, բարձրաձայն ասելով, որ դա դժբախտ պատահար էր, որ Ջուլիանան սայթաքել էր, բայց մի քանի ուղորներ արդեն իրենց բջջային հեռախոսները ուղղել էին դեպի տեղի ունեցողը, ամեն ինչ ձայնագրելով։ Ճշմարտությունը գրավում էր բազմաթիվ անկյուններից, հնարավոր չէր ժխտել այն, ինչ տասնյակ մարդիկ հենց նոր էին ականատես եղել։ Օդանավակայանի անվտանգության աշխատակիցը արագ մոտեցավ, նրան հետեց մեկ ուրիշը։ Նրանք բաժանեցին Ռաֆայելին Ջուլիանայից, հարցնելով, թե ինչ է կատարվում։ Ռաֆայելը փորձեց օգտագործել իր հմայքը, հարգարժան գործարարի իր կեցվածքը, բայց Ջուլիանան դեռ հատակին բռնած բազուկը թույլ, բայց պարզ ձայնով ասաց, որ նա իրեն վնասել է, որ նրան բժշկական օգնություն է պետք։ Հենց այդ ժամանակ մի կին մոտեցավ։ Նա մոտ 50 տարեկան էր, լավ հագնված, կեցվածքով, որը միաժամանակ արտահայտում էր իշխանություն կարեկցանք։ Նա ծնկի իջավ Ջուլիանայի կողքին, ամբողջությամբ անտեսելով Ռաֆայելին Վանեսային։ Իմ անունը Օլիվիա է, ասաց նա մեղմորեն։ Դուք վնասված եք։ Մենք ձեզ բժշկական օգնություն կապահովենք։ Օլիվիան շրջվեց դեպի անվտանգության աշխատակիցները։ Անմիջապես շտապ օգնություն կանչեք։ Եվ ոստիկանություն նույնպես։ Սա ագրեսիա էր, մենք բոլորս տեսանք։ Ռաֆայելը փորձեց բողոքել, ասելով, որ իր իրավունքն է այնտեղ լինելը, որ նա ամուսինն է, բայց Օլիվիան ընդհատեց նրան սառը հայացքով։ Ամուսին լինելը ձեզ իրավունք չի տալիս որևէ մեկին վնասել, ասաց նա, նրա խոսքերում մի ծանրություն կար, որը ստիպեց Ռաֆայելին հետ քաշվել։ Ջուլիանան նկատեց, որ այդ կնոջ մեջ ինչ-որ ծանոթ բան կար, ինչ-որ բան նրա աչքերում, որը նրան ստիպում էր զգալ, որ առաջին անգամ երկար ժամանակ անց մենակ չէ։ Դուք լավ կլինեք, Օլիվիան ասաց Ջուլիանային, նրբորեն բռնելով նրա ազատ ձեռքը։ Ես դա կապահովեմ։ Եվ նայելով Պետրոսին, ով դեռ լացում էր, կառչած մորից, ավելացրեց. Ձեր փոքրիկ որդին նույնպես լավ կլինի։ Դուք հիմա ապահով եք։ Ջուլիանան չգիտեր, թե ով էր այդ կինը, չէր հասկանում, թե ինչու էր նա իրեն օգնում, բայց զգաց թեթության ալիք, խառնված ֆիզիկական ցավի հետ։ Բազուկը բաբախում էր, հավանաբար կոտրված էր, նա զգում էր թույլ կծկումներ որովայնում, որոնք նրան անհանգստացնում էին։ Շտապօգնությունը արագ հասավ, բուժաշխատողները սկսեցին գնահատել նրա վիճակը։ Ռաֆայելը փորձեց ուղեկցել նրան, բայց Օլիվիան արգելափակեց նրա ճանապարհը, օդանավակայանի անվտանգության աշխատակիցները թույլ չտվեցին նրան հետել։ Ոստիկանությունը շուտով հասավ, վկաները սկսեցին ցույց տալ իրենց տեսանյութերը, տեղի ունեցածի անվիճելի ապացույցները։ Մինչ նրան տանում էին պատգարակով, Ջուլիանան բռնած էր Պետրոսին իր լավ բազուկով վերջին անգամ հետ նայեց։ Նա տեսավ Ռաֆայելին, ում հարցաքննում էին ոստիկանները, Վանեսային, ով փորձում էր ինչ-որ բան բացատրել, Օլիվիային, այդ առեղծվածային կնոջը, ով ամեն ինչ դիտում էր վճռականությամբ, որը Ջուլիանան չէր հասկանում, բայց որի համար խորապես երախտապարտ էր։
Բասկի ցավը ուժեղ էր, բայց կար մեկ այլ ցավ, ավելի խորը ցավ, հասկանալու, որ իր ամուսնությունը վտանգավոր խաբեություն էր, որ այն մարդը, ում հետ նա երդվել էր անցկացնել կյանքը, ի վիճակի էր վնասել նրան իր սեփական որդու առաջ, հարյուրավոր անծանոթների առաջ։ Եվ մինույն ժամանակ կար հույսի մի շող, փոքր, բայց իրական, որը վառվել էր այդ անծանոթ կնոջ միջամտությամբ, ով առանց վարանելու կանգնել էր իր վտանգի մեջ։ Շտապօգնության մեքենայում, մինչ բուժաշխատողը զննում էր նրա բազուկը ստուգում երեխայի սրտի բաբախյունը, Ջուլիանան փակեց աչքերը, թույլ տվեց, որ արցունքները վերջապես թափվեն։ Պետրոսը կողքին պառկած, նույնպես մեղմորեն լացում էր, բայց ուժեղ բռնած էր մոր ձեռքը, կարծես վախենում էր կորցնել նրան։ Ամեն ինչ լավ կլինի, սիրելիս, Ջուլիանան շշնջաց որդուն, թե վստահ չէր, որ իսկապես հավատում էր դրան։ Բայց նա պետք է հավատար, պետք է ինչ-որ տեղից ուժ գտներ առաջ շարժվելու, իր երեխաներին պաշտպանելու, այն բանտից փախչելու համար, որի մեջ իր կյանքը վերածվել էր։ Մինչ շտապօգնության մեքենան Երանի փողոցներով անցնում էր դեպի մոտակա հիվանդանոց, Ջուլիանան մտածում էր իր մոր մասին, ով կսպասեր իր ժամանմանը Գյումրիում։ Նա պետք է զանգեր, բացատրեր, որպեսզի նա շատ չանհանգստանա։ Բայց ինչպես բացատրել դա։ Ինչպես պատմել մորը, որ այն ամենը, ինչի մասին նա զգուշացրել էր, այն բոլոր նշանները, որոնք նա մատնանշել էր Ռաֆայելի մասին մինչ ամուսնությունը, ճիշտ էին դուրս եկել։ Բուժաշխատողն ասաց, որ բազուկը իսկապես կոտրված էր, որ անհրաժեշտ կլինի ռենտգեն, հավանաբար գիպս։ Նա ասաց, որ երեխան լավ է թվում, բայց լիարժեք հետազոտություններ կանեն համոզվելու համար։ Ջուլիանան պարզապես գլխով արեց, չափազանց հոգնած, բառերով պատասխանելու համար։ Պետրոսը վերջապես դադարեց լացել, սկսեց քնքշորեն քնքշել մոր կողքին, հոգնած հուզմունքից։ Ջուլիանան նայեց որդուն, այդքան փոքր, այդքան անմեղ, լուռ խոստում տվեց նրան իր որովայնում աճող երեխային։ Նա ելք կգտներ այդ իրավիճակից, ուժ կգտներ ազատվելու համար, կկառուցեր մի կյանք, որտեղ նրանք կարող էին մեծանալ առանց վախի, առանց բռնության, առանց տեսնելու, թե ինչպես են մորը վերաբերվում որպես սեփականություն։ Նա չգիտեր, ինչպես չգիտեր, երբ, բայց գիտեր, որ ինչ-որ բան փոխվել էր օդանավակայանում այդ օրը։ Դիմակը ընկել էր, ճշմարտությունը բացահայտվել էր, այլս հնարավոր չէր ծածնել, թե ամեն ինչ լավ է։ Եվ գուցե, պարզապես գուցե, այդ Օլիվիա անունով կինը այն դաշնակիցն էր, որի կարիքը Ջուլիանան նույնիսկ չգիտեր, որ ուներ, այն բացակայող կտորը, որը պետք էր հավաքել իր ազատագրման հանելուկը։ Մինչ շտապօգնության մեքենան վերջապես հասնում էր հիվանդանոց, Ջուլիանան խորը շունչ քաշեց, բացեց աչքերը։ Ցավը դեռ այնտեղ էր, բազկում, սրտում, հոգում, բայց կար նա ինչ-որ նոր բան, ինչ-որ բան, որը նա երկար ժամանակ չէր զգացել, վճռականություն։ Եվ ասացեք ինձ, թե ինչ է ձեր կարծիքը այս պատմության մասին, ինչպես եք կարծում, թե ինչպես կավարտվի այն։ Հիվանդանոցը բուռն էր, ինչպես միշտ 5 շաբթի կեսօրերին։ Ջուլիանային արագորեն ընդունեցին շտապօգնությունում, որտեղ բժիշկներն ու բուժքույրերը հերթով հարցեր էին տալիս նրա վիճակի մասին, կատարում սովորական հետազոտություններ։ Աջ բազուկը իսկապես կոտրված էր, հաստատեցին ռենտգենից հետո մաքուր, բայց ցավոտ կոտրվածք, որը կպահանջեր անշարժացում առնվազն 6 շաբաթ։ 7 ամսական հղի կնոջ համար, ով ուներ փոքր երեխա խնամելու, 6 շաբաթը հավերժություն էր թվում։ Պետրոսը չէր հեռանում մոր կողքից, կարճած նրա շապիկի բարակից, կարծես վախենում էր, որ նա կանհետանա, եթե ինքը բաց թողնի նրան։ Մի բարի բուժքույր տղային հյութ մի քանի թխվածքաբլիթ բերեց, փորձելով շեղել նրան, մինչ նրանք գիպս էին դնում Ջուլիանայի բազկին։ Նա ընդունեց, բայց նրա աչքերը շարունակում էին կպած մնալ մորը, հետելով նրա դեմքի ցավի յուրաքանչյուր արտահայտությանը։ Հերթապահ մանկաբարձը անմիջապես եկավ զննելու նրան։ Նա երիտասարդ կին էր, ուշադիր աչքերով, նուրբ ձեռքերով, ով պնդեց, որ Ջուլիանայի հետ խոսի ցածր մխիթարող տոնով, ուլտրաձայնային հետազոտություն կատարելիս։ Երեխան լավ է, ասաց նա ժպիտով, սրտի բաբախյունները ուժեղ կանոնավոր էին, պտղի տառապանքի նշաններ չկային։ Կծկումները, որոնք Ջուլիանան զգացել էր շտապօգնության մեքենայում, պարզապես ստրեսի արդյունք էին, ոչինչ, որը կնշանակեր վաղաժամ ծննդաբերություն, բայց նրան անհրաժեշտ կլինի բացարձակ հանգիստ առաջիկա օրերին։ Հանգիստ, մտածեց Ջուլիանան դառնորեն։ Ինչպես հանգիստ կլիներ 4-ամյա որդու, կոտրված բազկի ամուսնու հետ, ով հավանաբար արդեն պլանավորում էր իր հաջորդ վերահսկողության ռազմավարությունը։ Բժիշկը կարծես կարդաց նրա մտքերը։ Դուք ունեք մեկին, ով կարող է ձեզ օգնել առաջիկա օրերին, հարցրեց նա, փակելով բժշկական քարտը։ Ընտանիքի անդամներ, ընկերներ։ Դուք չեք կարող մենակ մնալ այս իրավիճակում։
Նախքան Ջուլիանան կկարողանար պատասխանել, սենյակի դուռը բացվեց, Օլիվիան մտավ, օդանավակայանի խանութից պայուսակներ կրելով։ Նա մաքուր հագուստ էր գնել Պետրոսի համար, մի քանի խաղալիքներ, նույնիսկ մեկ հագուստ Ջուլիանայի համար, կարծես գիտեր, որ նրանցից ոչ մեկը շուտով տուն չի վերադառնա։ Այո, ունի, ասաց Օլիվիան, պատասխանելով բժշկի հարցին։ Նա ունի ինձ։ Ջուլիանան նայեց այդ կնոջը, շփոթության երախտագիտության խառնուրդով։ Նա դեռ չէր հասկանում, թե ինչու էր Օլիվիան դա անում, թե ինչու էր մի լիովին անծանոթ մարդ որոշել ներգրավվել իր իրավիճակում, բայց այդ պահին նա ուժ չուներ հարցեր տալու։ Նա կընդուներ օգնությունը, կընդուներ ամեն ինչ, որը նրան հեռու կպահեր Ռաֆայելից։ Օլիվիան մոտեցավ մահճակալին, նրբորեն բռնեց Ջուլիանայի ազատ ձեռքը։ Ես ձեր մորը ճանաչել եմ շատ տարիներ առաջ, բացատրեց նա, կարծես կռահելով Ջուլիանայի աչքերի լուր հարցը։ Մենք ընկերներ էինք, նախքան ես կտեղափոխվեի Երան։ Ես ձեզ ճանաչեցի հենց որ տեսա օդանավակայանում։ Դուք շատ նման եք նրան, երբ նա երիտասարդ էր։ Ջուլիանան զգաց, թե ինչպես են արցունքները նորից գալիս։ Իր մայրը։ Ինչպես նա բացատրեր այս ամենը տիկին Կոնսեպցիային։ Ինչպես պատմեր, որ կատարյալ ամուսնությունը, հաջողակ ամուսինը, հարմարավետ կյանքը, ամեն ինչ պարզապես ճակատ էր, թաքցնելու վերահսկողության մանիպուլյացիայի տարիները։ Օլիվիան կարծես նորից հասկացավ առանց բառերի անհրաժեշտության։ Ես արդեն զանգել եմ ձեր մորը, ասաց նա մեղմորեն։ Բացատրել եմ, թե ինչ է կատարվել։ Նա գալիս է Երան։ Վաղը առավոտյան պետք է հասնի։ Թեթությունը, որը Ջուլիանան զգաց, այնքան ուժեղ էր, որ էլ ավելի շատ արցունքներ թափվեցին։ Նրա մայրը գալիս էր։ Նա մենակ չէր լինի։ Պետրոսը, նկատելով, որ մայրը լացում է, զգուշորեն բարձրացավ մահճակալին, գրկեց նրա պարանոցը, շշնջալով, որ սիրում է նրան, որ ամեն ինչ լավ կլինի։ Այդ բառերի անմեղությունը միաժամանակ կոտրեց, բուժեց Ջուլիանայի սիրտը։ Բժիշկը մի քանի վերջնական առաջարկություններ արեց, դուրս եկավ, պարզ դարձնելով, որ Ջուլիանան կարող է դուրս գրվել մի քանի ժամից, պայմանով, որ նա անվտանգ տեղ ունի գնալու։ Օլիվիան հավաստիացրեց, որ այո, Ջուլիանան Պետրոսը կմնան իր տանը այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ կլինի։ Երբ նրանք մենակ մնացին, Ջուլիանան վերջապես կարողացավ խոսել։ Ինչու եք դա անում։ Ինչու եք ինձ օգնում։ Օլիվիան աթոռը քաշեց, նստեց մահճակալի կողքին, նրա աչքերը հանդիպեցին Ջուլիանայի աչքերին այնպիսի ինտենսիվությամբ, որը բացահայտում էր չպատմված պատմության շերտեր։ Որովհետև ես արդեն եղել եմ այնտեղ։ Որտեղ դուք եք, ասաց նա, նրա ձայնը կրում էր ցավոտ հիշողությունների ծանրությունը։ Շատ տարիներ առաջ ես նույնպես ամուսին ունեի, ով կարծում էր, որ ինձ պատկանում է, ով կարծում էր, որ իրավունք ունի ինձ վերահսկելու, ինձ վնասելու։ Եվ ես ոչ ոք չունեի, ով կօգներ ինձ, երբ ամենաշատը կարիքն ունեի։ Ես ստիպված էի մենակ պայքարել, դա ամենադժվար բանն էր, որ երբե արել եմ կյանքում։ Ջուլիանան լուռ լսում էր, մշակելով այդ բացահայտումը։ Օլիվիան չէր թվում տառապած կին։ Նա արտահայտում էր վստահություն, ուժ, անսասան թվացող ուժ։ Բայց գուցե, մտածեց Ջուլիանան, հենց կրակի միջով անցնելու պատճառով էր, որ նա այդքան ուժեղ էր դարձել։ Ես կարողացա դուրս գալ, շարունակել, վերակառուցել իմ կյանքը, շարունակեց Օլիվիան։ Ես սկսեցի իմ սեփական բիզնեսը, բիզնես խորհրդատվական ընկերություն։ Այսօր ես աշխատում եմ երկրի ամենամեծ ընկերություններից մի քանիսի հետ, օգնելով բացահայտել կառավարման խնդիրներ, խարդախություններ, անկանոնություններ։ Եվ երբ այսօր ձեզ տեսա օդանավակայանում, երբ տեսա, թե ինչ էր անում այդ մարդը ձեզ հետ, գիտեի, որ չէի կարող պարզապես անցնել ծածնել, թե դա ինձ չի վերաբերում։ Ջուլիանան կուլ տվեց։ Նա իմ ամուսինն է, ասաց նա, թե խոսքերը անհամոզի չէին հնչում։ Ես չգիտեմ, ինչ անել։ Ես 2 երեխա ունեմ, տարիներ շարունակ չեմ աշխատել, ֆինանսապես կախված եմ նրանից։ Ինչպես դուրս գալ դրանից։ Օլիվիան սեղմեց նրա ձեռքը։ Մեկ քայլ միաժամանակ։ Նախ, դուք կվերականգնվեք։ Հետո, մենք պլան կկառուցենք։ Եվ ես կարող եմ ձեզ մի բան երաշխավորել։ Դուք այնքան կախված չեք նրանից, որքան կարծում եք։ Կան օրենքներ, կան իրավունքներ, կան ուղիներ ապահովելու համար, որ դուք ձեր երեխաները պաշտպանված լինեք, ունենաք այն, ինչ ձեզ պետք է։ Այդ պահին սենյակ մտավ մի ոստիկան, սոցիալական աշխատողի ուղեկցությամբ։ Նրանց պետք էր Ջուլիանայի ցուցմունքը օդանավակայանում տեղի ունեցածի մասին։
Նա պատմեց ամեն ինչ ճանապարհորդելու փորձից մինչ այն պահը, երբ Ռաֆայելը վնասեց նրան։ Ոստիկանը մանրակրկիտ գրառում էր կատարում, նշեց, որ արդեն ունեն միջադեպի բազմաթիվ տեսանյութեր, որոնք նկարահանվել են վկաների կողմից։ Ռաֆայելը հետաքննվում էր ագրեսիայի համար։ Սոցիալական աշխատողը Ջուլիանայի հետ խոսեց պաշտպանական միջոցառումների մասին, այն մասին, թե ինչպես ապահովել, որ Ռաֆայելը չմոտենա նրան կամ երեխաներին։ Նա խոսեց ապաստարանների, առկա ռեսուրսների, ընտանեկան բռնության զոհ դարձած կանանց համար գոյություն ունեցող աջակցության ցանցի մասին։ Ջուլիանան ամեն ինչ լսում էր, կարծես երազում կամ գուցե մղձավանջում լիներ։ Նա երբեք չէր պատկերացրել, որ կհայտնվի այդ իրավիճակում, որպես ընտանեկան բռնության զոհ, պլանավորելով, թե ինչպես պաշտպանվել սեփական ամուսնուց։ Երբ վերջապես նորից մենակ մնացին, Պետրոսը արդեն խոր քնած էր բազկաթոռում, որը բուժքույրը վերածել էր իմպրովիզացված մահճակալի։ Օլիվիան քնքշորեն նայեց տղային, ապա իր ուշադրությունը դարձրեց Ջուլիանային։ «Կա մի բան, որ դուք պետք է իմանաք ձեր ամուսնու մասին», ասաց նա, նրա ձայնում կա մի վարանում, որը Ջուլիանան նախկինում չէր նկատել։ Վերջին ամիսներին իմ ընկերությունը պայմանագիր էր կնքել Երանի որոշ շինարարական ընկերությունների աուդիտի համար։ Դրանցից մեկը Ռաֆայելի ընկերությունն էր։ Ջուլիանան զգաց, թե ինչպես է իր ստամոքսը ընկղմվում։ Եվ ինչ։ Եվ մենք լուրջ անկանոնություններ հայտնաբերեցինք։ Գումարների յուրացում, կեղծ պայմանագրեր, փոխանցումներ օֆշորային հաշիվներին։ Նրա ընկերությունը հետաքննվում է հարկային ծառայության դատախազության կողմից։ Դա դեռ հանրային չէ, բայց շուտով կլինի։ Ջուլիանայի աշխարհը մի փոքր ավելի փլուզվեց։ Այսպիսով, ամեն ինչ սուտ էր։ Հաջողությունը, հարստությունը, հարգանքը։ Ամեն ինչ կառուցված է շարժվող ավազի խարդախության վրա։ Նա գիտի, որ դուք հայտնաբերել եք, հարցրեց Ջուլիանան, նրա ձայնը հազիվ շշուկ էր։ Օլիվիան գլխով արեց։ Ոչ անմիջականորեն։ Բայց հնարավոր է, որ նա կասկածում է։ Այդ մարդիկ միշտ ունեն բնաստ, երբ ամեն ինչ պատրաստվում է փլուզվել։ Գուցե դրա համար էր, որ նա այդքան հուսահատ էր ձեզ վերահսկելու համար այսօր, ձեզ դուրս գալուց կանխելու համար։ Ռաֆայելի նման մարդիկ պետք է ամեն ինչ վերահսկողության տակ պահեն, հատկապես երբ զգում են, որ կորցնում են իշխանությունը։ Ջուլիանան փակեց աչքերը, փորձելով մշակել ամեն ինչ։ Նրա ամուսինը ոչ միայն բռնարար էր, այլ հանցագործ։ Եվ նա միամտորեն ապրել էր նրա տանը, ծախսել նրա փողերը, մեծացրել իր որդուն, երբեք չկասկածելով ճշմարտությանը։ Վանեսան ներգրավված է, հարցրեց նա հանկարծ, հիշելով Ռաֆայելի օգնականին, միշտ այդքան մոտ, միշտ այդքան հավատարիմ։ Օլիվիան մռայլ արտահայտություն արեց։ Խորապես։ Նա ավելին է, քան օգնական։ Նա բազմաթիվ սխեմաների հանցակից է։ Եվ, ինչպես մենք պարզել ենք, նա նրա սիրուհին է առնվազն 2 տարի։ Բացահայտումը պետք է ավելի շատ ցավեցներ, քան ցավեցրեց։ Բայց Ջուլիանան այնքան անզգայացած էր տեղեկատվության հեղեղից, որ պարզապես հեռավոր տխրություն զգաց, կարծես դա տեղի էր ունենում մեկ այլ մարդու հետ։ Իհարկե, Ռաֆայելը սիրուհի ուներ։ Իհարկե, Վանեսան իր գերազանցող հայացքներով շնային հավատարմությամբ ավելին էր, քան պարզապես աշխատակից։ Ամեն ինչ հիմա իմաստ ուներ, հանելուկի բոլոր կտորները տեղավորվում էին ցավոտ, բայց պարզ օրինաչափության մեջ։ Ես այնքան հիմար էի, Ջուլիանան մրմնջաց, արցունքները նորից գալով։ Ինչպես չտեսա։ Ինչպես թույլ տվեցի, որ դա տեղի ունենա։ Օլիվիան առաջ թեքվեց, նրբորեն բռնելով Ջուլիանայի դեմքը իր ձեռքերի մեջ։ Դուք հիմար չէիք։ Ձեզ մանիպուլյացիայի էր ենթարկում մի մարդ, ով մանիպուլյացիայի մասնագետ է։ Դա ձեր մեղքը չէ։ Ոչինչ դրանից ձեր մեղքը չէ։ Խոսքերը պարզ էին, բայց դրանք կրում էին ճշմարտության ծանրություն, որը Ջուլիանան պետք է լսեր։ Այնուհետ նա լացեց այն ամենի համար, ինչ կորցրել էր, այն ամբողջ ժամանակի համար, որը վատնել էր, այն կնոջ համար, ում նա նախկինում էր եղել, ում մոռացել էր, թե ինչպես լինել։ Օլիվիան բռնեց նրան, թույլ տալով նրան փլուզվել, առաջարկելով ուս մխիթարություն, որը Ջուլիանան այնքան ժամանակ չէր ունեցել։ Երբ արցունքները վերջապես չորացան, Ջուլիանան տարօրինակ կերպով ավելի թեթացած զգաց իրեն։ Կարծես տարիներ շարունակ գրած ծանր բանը դրված լիներ գետնին։ Նա նայեց քնած Պետրոսին, այդքան փոքր խոցելի, դիպավ իր որովայնին, որտեղ մեծանում էր իր երկրորդ երեխան։ Նրանց համար նա պետք է ուժեղ լիներ։ Նրանց համար նա ելք կգտներ այդ իրավիճակից։
Ինչ անեմ հիմա, հարցրեց նա, այս անգամ նրա ձայնը այնպիսի հաստատակամություն ուներ, որը զարմացրեց նույնիսկ իրեն։ Օլիվիան ժպտաց, ճանաչելով փոփոխությունը։ Հիմա դուք հանգստանում եք, վերականգնվում։ Վաղը ձեր մայրը կհասնի։ Հետո մենք կսկսենք կառուցել ձեր գործը։ Ձեզ լավ փաստաբան է պետք, ես պատահաբար ճանաչում եմ լավագույններից մեկին։ Նա արդեն օգնել է այլ կանանց նմանատիպ իրավիճակներում։ Իսկ Ռաֆայելը։ Ռաֆայելին առայժմ թողեք ինձ։ Ես ունեմ որոշ կապեր, որոնք կապահովեն, որ նա ձեզ չմոտենա։ Եվ երբ ճիշտ ժամանակը գա, այն բոլոր անկանոնությունները, որոնք մենք հայտնաբերեցինք, կբացահայտվեն։ Նա շատ ավելի մեծ խնդիրներ կունենա, քան քանդված ամուսնությունը անհանգստանալու համար։ Ջուլիանան պետք է խղճար, ինչ-որ զղջում զգար այն մարդու համար, ում մի օր սիրել էր։ Բայց ամեն ինչ, ինչ նա զգում էր, արդարության բուռն ցանկություն էր, տեսնելու ճշմարտությունը բացահայտված, ապահովելու, որ Ռաֆայելը հատուցի այն ամենի համար, ինչ արել էր ոչ միայն իրեն, այլ այն բոլոր մարդկանց, ում նա խաբել օգտագործել էր տարիների ընթացքում։ Բժշկական դուրսգրումը տեղի ունեցավ մի քանի ժամ անց։ Օլիվիան բերել էր իր մեքենան, հարմարավետ ամենագնաց, որը հեշտությամբ տեղավորեց Ջուլիանային, Պետրոսին բոլոր պայուսակները։ Օլիվիայի տունը գտնվում էր կենտրոնի ազնվական թաղամասում, ընդարձակ բնակարան շենքի վերին հարկում, 24-ժամյա անվտանգությամբ։ Ջուլիանան առաջին անգամ ամիսների ընթացքում ապահով զգաց իրեն, հատելով այդ դուռը։ Հյուրասենյակը ընդարձակ էր հարմարավետ, մեծ մահճակալով, որտեղ նա Պետրոսը կարող էին միասին քնել։ Օլիվիան թեթ ընթրիք պատրաստեց, բանջարեղենային ապուր թարմ հաց, երեքով կերան հարմարավետ լռության մեջ։ Պետրոսը ավելի աշխույժ էր, խաղալով Օլիվիայի գնած նոր խաղալիքներից մեկով, արդեն սկսելով հաղթահարել օրվա տրավման։ Երբ Պետրոսը քնեց, Ջուլիանան Օլիվիան նստեցին պատշգամբում, նայելով հեռվում թարթող քաղաքի լույսերին։ Ծովը հանգիստ էր, գիշերային զեփյուռը բերում էր թարմություն, որը հանգստացնում էր նյարդերը։ Միգելը գալիս է վաղը կեսօրին, ասաց Օլիվիան, կոտրելով լռությունը։ Նա այն փաստաբանն է, ում մասին ես նշեցի։ Նա մասնագիտացած է ընտանեկան իրավունքի մեջ, նա փորձ ունի ֆինանսական հանցագործություններ պարունակող գործերի հետ։ Նա կկարողանա ձեզ ուղղորդել ամեն ինչի վերաբերյալ, ամուսնալուծություն, երեխաների խնամակալություն, պաշտպանական միջոցառում, ամեն ինչ։ Ջուլիանան գլխով արեց, դեռ մշակելով այն արագությունը, որով իր կյանքը փոխվում էր։ 24 ժամ առաջ նա դժբախտ կին էր, ով փորձում էր մի քանի օրով փախչել մոր տուն։ Հիմա նա պլանավորում էր ամուսնալուծություն, բռնությունների մասին էր հայտնում, խարդախություններ էր բացահայտում։ Կարծես նա ցատկել էր ժայռից ազատ անկում էր կատարում, չիմանալով, թե որտեղ կամ ինչպես կհողատար։ Կարծում եք, ես կկարողանամ, հարցրեց նա մեղմորեն, ավելի շատ իրեն, քան Օլիվիային։ Գիտեմ, որ կկարողանաք, Օլիվիան վճռականորեն պատասխանեց։ Որովհետև դուք ավելի ուժեղ եք, քան պատկերացնում եք։ Որովհետև դուք ունեք 2 երեխա, ովքեր կախված են ձեզանից։ Եվ որովհետև դուք մենակ չեք։ Այս անգամ դուք ձեր կողքին ունեք մարդիկ, ովքեր կպայքարեն ձեզ հետ, ոչ թե ձեր դեմ։ Ջուլիանան նայեց այդ կնոջը, ով իր կյանք մտել էր որպես անսպասելի պահապան հրեշտակ։ Նա դեռ չգիտեր նրա ամբողջ պատմությունը, լիովին չէր հասկանում նրա դրդապատճառները, բայց գիտեր սրտի խորքում, որ կարող էր վստահել նրան։ Եվ գուցե դա առայժմ բավական էր։ Գիշերը լիովին ընկավ երանի վրա, Ջուլիանան վերջապես թույլ տվեց իրեն հանգստանալ, իմանալով, որ այդ տանը, այդ պահին, նա ապահով էր։ Վաղը նոր մարտահրավերներ կբերեր, նոր վախեր, նոր դժվար որոշումներ։ Բայց այսօր նա գոյատել էր։ Նա կատարել էր առաջին քայլը դեպի այն բանտից դուրս, որի մեջ իր ամուսնությունը վերածվել էր։ Եվ թե արջի ճանապարհը անորոշ էր հավանաբար ցավոտ, առաջին անգամ տարիների ընթացքում Ջուլիանան հույսի փոքր բոծ զգաց իր կրծքի մեջ։ Այդ հույսը նրան ուղեկցեց մինչ սենյակ, որտեղ նա պառկեց Պետրոսի կողքին, լսելով նրա մեղմ կանոնավոր շնչառությունը։ Նա դիպավ իր որովայնին, զգալով, թե ինչպես է երեխան թեթ շարժվում, կարծես նա նույնպես գիտեր, որ ինչ-որ բան փոխվել էր, որ նոր ճանապարհորդություն էր սկսվում։ Եվ նախքան խորը աներաս քնի մեջ ընկնելը, Ջուլիանան լուռ խոստում տվեց իրեն իր երեխաներին։ Նա այլս երբեք ոչ ոքի գերի չի լինի, այլս երբեք թույլ չի տա, որ մեկը նրան փոքր կամ անարժեք զգացնի։ Նա կգտներ իր ճանապարհը դեպի իրեն, անկախ նրանից, թե որքան ժամանակ կպահանջվի, անկախ նրանից, թե որքան ցավոտ կլինի։
Եվ երբ վերջապես հասներ այդ փոթորիկի մյուս կողմը, նա ավելի ուժեղ, ավելի ազատ, ավելի իրենը կլիներ, քան երբևէ։ Հաջորդ առավոտը եկավ արի շողերով, որոնք մտնում էին հյուրասենյակի պատուհաններից, բերելով պարզություն, որը կարծես նոր սկիզբ էր ազդարարում։ Ջուլիանան արթնացավ Պետրոսից առաջ, գիպսված բազուկը ծանր անհարմար էր, բայց միտքը տարօրինակ կերպով ավելի պարզ էր, քան ամիսներ շարունակ։ Նա զգուշորեն կարողացավ վեր կենալ, առանց որդուն արթնացնելու, քայլեց դեպի հյուրասենյակ, որտեղ տեսավ Օլիվիային արդեն արթուն, սուրճ խմելիս պլանշետով լուրեր կարդալիս։ «Բարի առավոտ», ասաց Օլիվիան ջերմ ժպիտով։ «Լավ քնած էիք»։ Ջուլիանան գլխով արեց, զարմացնելով իրեն, հասկանալով, որ դա ճիշտ է։ Առաջին անգամ երկար ժամանակ անց նա քնել էր առանց մղձավանջների, առանց գիշերվա ընթացքում մի քանի անգամ արթնանալու, զգոն վիճակում։ «Ավելի լավ, քան սպասում էի», պատասխանեց նա նստելով սեղանին, որտեղ Օլիվիան արդեն պատրաստել էր լիարժեք նախաճաշ։ «Ձեր մայրը վաղ է զանգել», ասաց Օլիվիան, Ջուլիանային սուրճ լցնելով։ «Նրա չվերթը ժամանում է կեսօրին։ Ես կգնամ նրան օդանավակայանից վերցնելու»։ Ջուլիանան կոկորդում մի կապ զգաց։ Նա գրեթե 3 ամիս չէր տեսել մորը։ Ռաֆայելը միշտ պատճառներ էր գտնում, որ նա չգնա Գյումրի, ասելով, որ ինքը շատ զբաղված է Պետրոսի հետ մենակ մնալու համար, կամ որ նա պետք է ներկա լինի որևէ կարևոր հասարակական միջոցառման։ Հիմա նա հասկացավ, որ դրանք պարզապես վերահսկողության այլ մեխանիզմներ էին, նրան իրեն իսկապես հոգ տվող մարդկանցից մեկուսացնելու միջոցներ։ Ջուլիանայի հեռախոսը, որն անջատված էր նախորդ օրվանից, սկսեց անդադար թրթռալ, հենց որ նա միացրեց այն։ Ռաֆայելից տասնյակ հաղորդագրություններ, սկսած մանրամասն ներողություններից ավարտված քողարկված սպառնալիքներով։ Կային նա Վանեսայից հաղորդագրություններ, փորձելով միջնորդել, ենթադրելով, որ Ջուլիանան չափազանցում է, որ Ռաֆայելը պարզապես անհանգստացած է, որ նա պետք է վերադառնա տուն, քաղաքակիրթ խոսելու համար։ Օլիվիան դիտեց Ջուլիանայի արտահայտությունը, երբ նա կարդում էր հաղորդագրությունները։ «Դեռ մի պատասխանեք», խորհուրդ տվեց նա։ «Թող ձեր փաստաբանը ձեզ ուղղորդի, թե ինչպես վարվել։ Յուրաքանչյուր բառ, որ դուք հիմա կասեք, հետո կարող է օգտագործվել, հանուն բարու կամ վատի»։ Ջուլիանան արգելափակեց Ռաֆայելի Վանեսայի համարները, այդ պարզ ժեստում փոքր հաղթանակ զգալով։ Տարօրինակ էր, թե ինչպես այդքան փոքր բանը կարող էր նրան ստիպել մի փոքր ավելի վերահսկել սեփական կյանքը։ Պետրոսը արթնացավ դրանից կարճ ժամանակ անց, տատիկին փնտրելով։ Ջուլիանան բացատրեց, որ տատիկ Կոնսեպցիան այսօր է գալիս, տղան ոգորվեց, պահի համար մոռանալով նախորդ օրվա տրավման, սիրելի տատիկին տեսնելու հեռանկարով։ Օլիվիան նրա համար բլիթներ պատրաստեց, ուտելիս Պետրոսը արդեն սկսում էր ավելի հարմարավետ զգալ այդ տանը, մանկական հետաքրքրությամբ ուսումնասիրելով հյուրասենյակի գրքերն ու դեկորատիվ առարկաները։ Կեսօրին Օլիվիան դուրս եկավ տիկին Կոնսեպցիային օդանավակայանից վերցնելու։ Ջուլիանան Պետրոսի հետ մնաց պատշգամբում, փորձելով հանգիստ մնալ սպասելիս։ Մոր հետ հանդիպումը դժվար կլինի, նա գիտեր։ Նա պետք է ամեն ինչ պատմեր, խոստովաներ, որ մայրը ճիշտ էր Ռաֆայելի մասին ի սկզբանե, դիմակայեր այն ցավին, որ հիասթափեցրել էր իր սեփական ակնկալիքները։ Երբ դուռը վերջապես բացվեց, տիկին Կոնսեպցիան մտավ, նրան հետեց Օլիվիան, Ջուլիանան զգաց, որ իր բոլոր պաշտպանությունները փլուզվում են։ Նրա մայրը փոքրիկ, բայց ուժեղ ներկայություն ունեցող կին, մոխրագույն մազերով, սիրով ու մտահոգությամբ լի աչքերով, պայուսակը գցեց հատակին, վազեց դստերը գրկելու։ Գրկախառնությունը այնքան ամուր էր, որ Ջուլիանան ստիպված եղավ զգուշություն խնդրել բազկի պատճառով, բայց մինույն է, արդյունքները եկան, երկուսից էլ ճնշված հույզերի գետ, որը վերջապես ելք էր գտնում։ «Իմ աղջիկ, իմ փոքրիկ», կրկնում էր տիկին Կոնսեպցիան, շոյելով Ջուլիանայի մազերը, ինչպես անում էր, երբ նա երեխա էր։ «Ամեն ինչ լավ է հիմա։ Մայրիկը այստեղ է։ Ամեն ինչ լավ կլինի»։ Պետրոսը վազեց տատիկին գրկելու, մի պահ նրանք պարզապես վերամիավորվող ընտանիք էին, միմյանց մեջ մխիթարություն գտնելով։ Օլիվիան զգուշորեն հեռացավ խոհանոց, նրանց անձնական կյանքը տալով։ Երբ վերջապես նստեցին, Ջուլիանան մորը պատմեց ամեն ինչ։ Յուրաքանչյուր մանրամասն, յուրաքանչյուր նվաստացում, վախի, վերահսկողության յուրաքանչյուր պահ։ Տիկին Կոնսեպցիան լուր լսում էր ամեն ինչ, բռնած դստեր ձեռքը, արցունքները ազատորեն հոսում էին նրա դեմքից։ Երբ Ջուլիանան ավարտեց, մայրը նրան նորից գրկեց։ «Դու մենակ չես, աղջիկս», ասաց նա հաստատակամորեն։ «Այլս երբեք մենակ չես լինի։ Եվ այդ մարդը կվճարի իր արածի համար։ Ես դա կապահովեմ»։
Տիկին Կոնսեպցիայի ձայնի վճռականությունը, կին, ով Ջուլիանային մենակ էր մեծացրել այն բանից հետո, երբ հայրը լքել էր նրանց, երբ աղջիկը ընդամենը 7 տարեկան էր, կին, ով ամբողջ կյանքում քրտնաջան աշխատել էր, դստերը հնարավորություններ տալու համար, որոնք ինքը երբեք չուներ, միաժամանակ մխիթարող ոգեշնչող էր։ Կեսօրին Միգելը հասավ։ Նա 40-ից մի փոքր ավելի տարեկան տղամարդ էր, բարձրահասակ, նուրբ շրջանակով, ակնոցներով լուրջ, բայց բարի կերպարով։ Նա կրում էր փաստաթղթերով լի պայուսակ կեցվածք, որը փոխանցում էր կարողություն, վստահություն։ Օլիվիան ներկայացումներ արեց, բոլորը նստեցին հյուրասենյակում, խոսելու։ Միգելը ուշադիր լսեց Ջուլիանայի պատմությունը, տալով կոնկրետ հարցեր, նշումներ անելով մանրամասների մասին։ Նա բացատրեց, որ նա շատ ուժեղ գործ ունի, հատկապես օդանավակայանի տեսանյութերը որպես ապացույց։ Նա խոսեց պաշտպանական միջոցառման մասին, որը արդեն ձեռք էր բերվում կտրամադրվեր առաջիկա օրերին, արգելելով Ռաֆայելին մոտենալ նրան կամ երեխաներին։ Նա քննարկեց ամուսնալուծությունը, երեխաների խնամակալությունը, ալիմենտը։ Բայց կար ավելին, ասաց Միգելը, հայացք փոխանակելով Օլիվիայի հետ։ Ձեր ամուսնու ընկերությունում հայտնաբերված անկանոնությունները, որոնք Օլիվիան հայտնաբերել է, կարող են աշխատել ձեր օգտին։ Եթե նա ձերբակալվի կամ նրա ակտիվները սառեցվեն, դա ուղղակիորեն կազդի ամուսնալուծության ֆինանսական հարցի վրա։ Դուք իրավունք ունեք ամուսնության ընթացքում ձեռք բերված ակտիվների կեսին, բայց եթե այդ ակտիվները համարվեն հանցավոր գործունեության արդյունք, իրավիճակը ավելի կբարդանա։ Ջուլիանան մշակեց այդ տեղեկատվությունը։ Ինչ է դա նշանակում ինձ իմ երեխաների համար։ Միգելը առաջ թեքվեց։ Դա նշանակում է, որ մենք պետք է արագ ռազմավարական գործենք։ Մենք անմիջապես կներկայացնենք ամուսնալուծության հայցը, պահանջելով երեխաների բացառիկ խնամակալություն ալիմենտ, հիմնված այն կենսամակարդակի վրա, որին նրանք սովոր էին։ Միաժամանակ, մենք կօգտագործենք խարդախությունների մասին տեղեկատվությունը, ապահովելու համար, որ նա չփորձի թաքցնել կամ փոխանցել ակտիվները։ Ես արդեն կապի մեջ եմ դատախազության հետ նրա գործի վերաբերյալ։ Նրանք շատ հետաքրքրված են համագործակցելու։ Իսկ Վանեսան, հարցրեց Ջուլիանան։ Նա նույնպես կդատվի։ Հավանաբար, Միգելը հաստատեց։ Եթե նա ներգրավված էր խարդախություններում, Օլիվիայի ինձ ցույց տված փաստաթղթերից թվում է, որ նա ներգրավված էր, նա նույնպես մեղադրանքներ կկրի։ Դա կարող է օգնել մեզ, քանի որ նա կարող է որոշել համագործակցել իշխանությունների հետ, իր սեփական պատիժը նվազեցնելու համար, ինչը նշանակում է ավելի շատ ապացույցներ ձեր ամուսնու դեմ։ Օլիվիան ավելացրեց մի բան, որը հայտնաբերել էր այդ առավոտ։ Կաս մի բան։ Մենք մի փոքր ավելի խորը հետաքննեցինք Ռաֆայելի օֆշորային հաշիվները։ Մենք հայտնաբերեցինք, որ նա շատ ավելի շատ գումար է յուրացրել, քան մենք ի սկզբանե կարծում էինք։ Մենք խոսում ենք միլիոնավոր դրամների մասին։ Եվ դա միայն նրա ընկերությունից չէր։ Նա յուրացրել է հաճախորդների, ներդրողների, այն նախագծերի միջոցները, որոնք երբեք չեն ավարտվել։ Իրավիճակի մեծությունը ավելի ու ավելի պարզ էր դառնում։ Ռաֆայելը ոչ միայն բռնարար ամուսին էր։ Նա լայնածավալ հանցագործ էր, մեկը, ով խաբել թալանել էր բազմաթիվ մարդկանց տարիների ընթացքում։ Եվ Ջուլիանան, առանց իմանալու, ամուսնացած էր եղել այդ մարդու հետ, քնել էր նրա կողքին, վստահել էր նրան։ Ես ինձ այնքան հիմար եմ զգում, նա մրմնջաց։ Տիկին Կոնսեպցիան ամուր բռնեց նրա ձեռքը։ Դու հիմար չես, աղջիկս։ Քեզ խաբել է մի մարդ, ով խաբելու մասնագետ է։ Կա տարբերություն։ Միգելը համաձայնեց։ Ջուլիանա, դուք ամաչելու ոչինչ չունեք։ Ես տեսել եմ տասնյակ նման դեպքեր։ Ռաֆայելի նման մարդիկ հմուտ մանիպուլյատորներ են։ Նրանք գիտեն, թե ինչպես վստահություն ձեռք բերել, ինչպես կախվածություն ստեղծել, ինչպես ստիպել իրենց զոհերին հավատալ, որ իրենք են մեղավորը։ Բայց մեղքը նրանն է, միշտ միայն նրանն է եղել։ Խոսքերը բալասան էին, բայց Ջուլիանան գիտեր, որ ժամանակ կպահանջվի դրանց իսկապես հավատալու համար։ Տարիների մանիպուլյացիան չէր անհետանում օրերի ընթացքում։ Բայց դա սկիզբ էր։ Միգելը բացատրեց հաջորդ քայլերը։ Առաջիկա օրերին նրանք կներկայացնեն ամուսնալուծության փաստաթղթերը։ Ջուլիանան պետք է մեկ ավելի մանրամասն ցուցմունք տար ոստիկանությանը։ Կլինեն լսումներ, հանդիպումներ սոցիալական աշխատողների հետ, մի շարք իրավական գործընթացներ, որոնք անվերջ թվացին։ Բայց Միգելը հավաստիացրեց, որ նա կուղղորդի նրան յուրաքանչյուր քայլի ընթացքում։
Կաս մի բան, որ պետք է քննարկենք, ասաց Միգելը, նրա տոնը ավելի լուրջ դարձավ։ ԶԼՄ-ները։ Օդանավակայանի տեսանյութերը արդեն շրջանառվում են սոցիալական ցանցերում։ Որոշ լրատվամիջոցներ արդեն նույնականացրել են Ռաֆայելին, սկսում են հոդվածներ պատրաստել գործի մասին։ Դա կարող է աշխատել մեր օգտին, առաջացնելով հանրային ճնշում, բայց նա նշանակում է, որ ձեր անձնական կյանքը կխախտվի։ Դուք պետք է պատրաստ լինեք դրան։ Ջուլիանան զգաց, թե ինչպես է իր ստամոքսը շրջվում։ Իր կյանքը հրապարակայնորեն բացահայտելու գաղափարը, հերթական ընտանեկան բռնության պատմությունը վերնագրերում դառնալու գաղափարը սարսափելի էր։ Բայց միևնույն ժամանակ նրա մի մասը ցանկանում էր, որ բոլորն իմանային, ցանկանում էր, որ Ռաֆայելի դիմակը լիովին ընկներ, որ ոչ ոք այլս չխաբվեր նրա հարգարժան գործարարի ճակատով։ Մինչ նրանք խոսում էին, Օլիվիայի հեռախոսը զանգեց։ Նա պատասխանեց, մի քանի րոպե լսեց, նրա արտահայտությունը ավելի ու ավելի լուրջ էր դառնում։ Երբ անջատեց, նա նայեց սենյակում բոլորին։ Դա իմ կապն էր հարկային ծառայությունում, բացատրեց նա։ Ռաֆայելը հենց նոր կանչվել է ցուցմունք տալու։ Հետաքննությունները արագացվել են։ Թվում է, թե օդանավակայանի տեսանյութերը ուշադրություն են գրավել, հիմա կա հանրային ճնշում, որ նա ավելի խորը հետաքննվի։ Դա լավ է, Միգելը հաստատեց։ Որքան շատ ճնշում, այնքան լավ մեզ համար։ Եվ ավելի վատ նրա համար։ Բայց ինչ է լինում ինձ երեխաների հետ այս ընթացքում, հարցրեց Ջուլիանան, զգալով, թե ինչպես է անհանգստությունը աճում։ Իսկ եթե նա փորձի ինչ-որ բան անել։ Իսկ եթե փորձի Պետրոսին ինձնից վերցնել։ Միգելը հաստատակամ էր։ Պաշտպանական միջոցառումը կկանխի դա։ Եվ ես կխնդրեմ ժամանակավոր արգելանք, ապահովելու համար, որ նա չի կարող երեխաների վերաբերյալ որևէ որոշում կայացնել առանց դատական թույլտվության։ Դուք պաշտպանված եք, Ջուլիանա։ Իրավաբանորեն, հուզականորեն, ֆիզիկապես։ Մենք թույլ չենք տա, որ նա մոտենա ձեզ։ Պետրոսը, ով հանդիպման ընթացքում խաղում էր սենյակում, վերադարձավ հյուրասենյակ, ջուր խնդրելով։ Տիկին Կոնսեպցիան վեր կացավ օգնելու նրան, Ջուլիանան դիտեց տատիկի թոռան փոխազդեցությունը, սիրտը սեղմված։ Պետրոսը արժանի էր մեծանալ առանց վախի, առանց բռնության ականատես լինելու, առանց հոր ծանրությունը կրելու, ով մարդկանց համարում էր սեփականություն։ Այդ գիշեր, երբ Միգելը հեռացավ, Պետրոսը քնած էր, երեք կանայք նորից նստեցին պատշգամբում։ Տիկին Կոնսեպցիան երիցուկի թեյ էր պատրաստել, նրանք խմում էին լռության մեջ, յուրաքանչյուրը կորած իր մտքերի մեջ։ Գիտեք, ասաց տիկին Կոնսեպցիան վերջապես, ես այնքան վախենում էի, երբ դուք ամուսնացաք նրա հետ։ Ես տեսա նշանները հենց սկզբից, այն ձեզ, թե ինչպես էր նա ձեզ մեկուսացնում, թե ինչպես էր նա միշտ պետք է վերջին խոսքն ունենար, թե ինչպես էր նա ձեզ փոքր զգացնել տալիս։ Բայց դուք այնքան հմայված էիք թվում, այնքան համոզված, որ նա կատարյալ տղամարդ էր։ Ես փորձեցի խոսել, բայց դուք չէիք ուզում լսել։ Ջուլիանան զգաց, թե ինչպես է մեղքը նորից գալիս։ Ես գիտեմ, մայրիկ։ Դուք ճիշտ էիք։ Ես պետք է լսեի ձեզ։ Տիկին Կոնսեպցիան գլխով արեց։ Խոսքը իմ ճիշտ լինելու մասին չէ։ Խոսքը այն մասին է, որ դուք հիմա ապահով եք։ Խոսքը այն մասին է, որ դուք երկրորդ հնարավորություն ունեք կառուցելու այն կյանքը, որին արժանի եք։ Եվ այս անգամ մենք կլինենք ձեր կողքին յուրաքանչյուր քայլի ընթացքում։ Օլիվիան ավելացրեց, նրա ձայնը լի փորձով։ Բռնարար հարաբերություններից դուրս գալը ամենադժվար բաներից մեկն է, որ մեկը կարող է անել։ Կա վախը, ֆինանսական անապահովությունը, երեխաների մասին անհանգստությունը, թե ինչ կմտածեն մարդիկ։ Բայց յուրաքանչյուր օր, որ դուք մնում եք, մեկ օր է, որը դուք կորցնում եք ձեր սեփական կյանքից։ Յուրաքանչյուր օր, որ դուք մնում եք, մեկ օր է, որը դուք սովորեցնում եք ձեր երեխաներին, որ այս տեսակի հարաբերությունները նորմալ են։ Օլիվիայի խոսքերը խորը դիպան Ջուլիանային։ Նա մտածեց Պետրոսի մասին, թե ինչպես էր նա ականատես եղել օդանավակայանի տեսարանին, թե ինչպես էր նա կնշանավորվի դրանով։ Նա մտածեց իր որովայնում աճող երեխայի մասին, ով դեռ չէր ճանաչում աշխարհը, բայց արժանի էր ծնվել խաղաղության անվտանգության միջավայրում։ Ես չեմ վերադառնա, Ջուլիանան ասաց, առաջին անգամ խոսքերը եկան լիակատար համոզմունքով։ Անկախ նրանից, թե ինչ խոստանա նա, անկախ նրանից, թե քանի ծաղիկ ուղարկի նա, քանի ներողություն հնարի նա։ Ավարտվեց։ Ես վերջ տվեցի դրան։ Տիկին Կոնսեպցիան Օլիվիան հայացք փոխանակեցին, հավանություն թեթություն արտահայտելով։
Դա էր, ինչ նրանք սպասում էին լսել, վերջնական հայտարարություն, որ Ջուլիանան վերջապես արթնացել էր, որ գտել էր իր ուժը։ Հաջորդ օրերը գործունեության փոթորիկ էին։ Միգելը անխոնջ աշխատում էր իրավական գործընթացների վրա։ Պաշտպանական միջոցառումը տրվեց, արգելելով Ռաֆայելին Ջուլիանային մոտենալ 200 մետրից պակաս հեռավորությամբ։ Ամուսնալուծության հայցը պաշտոնապես ներկայացվեց, խնդրելով երեխաների բացառիկ խնամակալություն ալիմենտ, որը կապահովեր այն կենսամակարդակը, որին նրանք սովոր էին։ Ռաֆայելը փորձեց հակահարված տալ, թանկարժեք փաստաբաններ վարձելով փորձելով Ջուլիանային ներկայացնել որպես անկայուն կին, ով կեղծ մեղադրանքներ էր անում։ Բայց օդանավակայանի տեսանյութերը անվիճելի էին, վկաները բազմաթիվ էին։ Հանրային կարծիքը արդեն ձևավորել էր իր եզրակացությունը, այն բարենպաստ չէր Ռաֆայելի համար։ Զլմ-ները, ինչպես Միգելը կանխատեսել էր, ամենուր էին։ Լրագրողները փորձում էին հարցազրույցներ վերցնել Ջուլիանայից, լուսանկարիչները ճամբարել էին Օլիվիայի շենքի դիմաց։ Պատմությունը ուներ բոլոր այն տարրերը, որոնք մամուլը սիրում էր։ Հարուստ գործարար, ով անկում էր ապրում, տեսանյութում արձանագրված ընտանեկան բռնություն, միլիոնավոր դրամների խարդախություններ, հղի կին, ով պայքարում էր արդարության համար։ Բայց այդ քաոսի մեջ անսպասելի բան տեղի ունեցավ։ Այլ կանայք սկսեցին հայտնվել։ Կանայք, ովքեր աշխատել էին Ռաֆայելի համար, ովքեր տուժել էին ոտնձգություններից, ովքեր աշխատանքից ազատվել էին, երբ մերժել էին նրա առաջարկները։ Շինարարական ընկերության աշխատակիցներ, ովքեր ականատես էին եղել անկանոնություններին, բայց վախենում էին խոսել։ Նախկին ընկերուհիներ, ովքեր տուժել էին բռնություններից մինչ Ջուլիանան։ Յուրաքանչյուր նոր բացահայտումս մեկ քար էր Ռաֆայելի կառուցած խաղաքարտերի ամրոցում։ Նրա հեղինակությունը, որն այդքան մանրակրկիտ մշակվել էր տարիների ընթացքում, իրական ժամանակում փլուզվում էր։ Ընկերությունները չեղարկում էին պայմանագրեր, ներդրողները պահանջում էին իրենց փողերը, հին ընկերներն ու գործընկերները հեռանում էին։ Միգելը Ջուլիանային տեղեկացնում էր յուրաքանչյուր զարգացման մասին։ Դատախազությունը ամուր գործ էր կառուցում։ Հարկային ծառայությունը սառեցրել էր մի քանի հաշիվ։ Կար իրական հնարավորություն, որ Ռաֆայելը կձերբակալվեր նույնիսկ մինչ ամուսնալուծության ավարտը։ Իսկ Վանեսան հարցրեց Ջուլիանան Միգելի հետ հանդիպումներից մեկի ժամանակ, հետաքրքրված չնայած իրեն։ Միգելը թեթակի ժպտաց։ Վանեսան փորձում է համաձայնություն կնքել։ Ցանկանում է համագործակցել հետաքննությունների հետ, պատժի կրճատման դիմաց։ Պատրաստ է ցուցմունք տալ Ռաֆայելի դեմ, փաստաթղթեր հանձնել, բացահայտել այն ամենը, ինչ գիտի։ Ջուլիանան տարօրինակ բավարարություն զգաց այդ լուրից։ Վանեսան, ով միշտ նրան վերին աստիճանի էր նայում, ով սնուցում էր Ռաֆայելի էգոն, օգնում էր նրան իշխանության մեջ պահել, այժմ դավաճանում էր նրան փրկելու սեփական կաշին։ Դրանում կար բանաստեղծական արդարություն։ Օլիվիան էլ ավելի շատ լուրեր բերեց։ Իմ ընկերությունը ավարտեց լիարժեք աուդիտը։ Այն, ինչ մենք հայտնաբերեցինք, ավելի վատ է, քան պատկերացնում էինք։ Ռաֆայելը ոչ միայն գումար է յուրացրել, այլ ներգրավված է եղել փողերի լվացման սխեմայի մեջ։ Կապեր կան կոռումպացված քաղաքական գործիչների հետ, այլ խարդախ ընկերությունների հետ։ Սա շատ ավելին է, քան ֆինանսական խնդիրներ ունեցող շինարարական ընկերությունը։ Յուրաքանչյուր բացահայտման հետ Ջուլիանան զգում էր, կարծես անծանոթի էր ճանաչում։ Այն մարդը, ում հետ նա 5 տարի ամուսնացած էր եղել, իր երեխաների հայրը, լիովին տարբեր էր նրանից, ինչ նա պատկերացնում էր։ Եվ թե ցավալի էր գիտակցել, որ այդքան ամբողջությամբ խաբվել էր, կար նա տարօրինակ թեթություն, իմանալու, որ դա իր խելագարությունը չէր, որ իր բնազդները, որոնք բղավում էին, որ ինչ-որ բան սխալ է, միշտ ճիշտ էին։ Մի կեսօր, երբ նա հանգստանում էր սենյակում, Պետրոսը նրա կողքին նկարում էր, իսկ տիկին Կոնսեպցիան բազկաթոռում հյուսում էր, Ջուլիանան զգաց, թե ինչպես է երեխան ուժեղ հարվածում։ Նա ձեռքը դրեց որովայնին, զգալով ուժեղ շարժումները, առաջին անգամ հղիությունը հայտնաբերելուց ի վեր, զգաց անկեղծ ուրախություն գալիք երեխայի համար։ Այս երեխան ազատության մեջ գցնվի, մտածեց նա։ Գցնվի մի տանը, առանց վախի, առանց բռնության, առանց ստերի։ Եվ այդ վստահությունը ավելին, քան ցանկացած իրավական կամ ֆինանսական հաղթանակ, այն էր, ինչն իսկապես կարևոր էր։ Օլիվիան մտավ սենյակ, թարմ լուրեր բերելով։ Ռաֆայելը կանչվել է կալանքի լսումների վաղը։ Կա իրական հնարավորություն, որ նա կնախնական կալանքի տակ կլինի, քանի դեռ հետաքննությունները շարունակվում են։ Միգելը կարծում է, որ դա հավանական է, հաշվի առնելով մեղադրանքների լրջությունը փախուստի ռիսկը։
Ջուլիանան գլխով արեց, մշակելով. Նրա մի մասը, այն մասը, որը դեռ հիշում էր այն մարդուն, ում սիրահարվել էր տարիներ առաջ, տխրության ցավ զգաց։ Բայց այդ մասը ավելի ու ավելի փոքր էր դառնում, փոխարինվելով իր երեխաներին պաշտպանելու իր կյանքը վերակառուցելու աճող վճռականությամբ։ Վաղը կլինի մեկ այլ օր, այս ճանապարհորդությանս մեկ քայլ։ Բայց այսօր, այդ պահին, շրջապատված մարդկանցով, ովքեր սիրում աջակցում էին իրեն, իր երեխաներին ապահով իր ազատությունը երաշխավորված, Ջուլիանան իրեն թույլ տվեց կարճատ խաղաղության պահ։ Փոթորիկը դեռ լիովին չէր անցել, բայց նա կարող էր տեսնել, առաջին անգամ, կապույտ երկնքի շող հորիզոնում։ Եվ դա բավական էր առաջ շարժվելու համար, մեկ քայլ միաժամանակ, դեպի մի ապագա, որը վերջապես իսկապես իրենը կլիներ։ Կալանքի լսումների առավոտը մռայլ էր, կարծես հենց երկինքն էր արտացոլում բոլորի վրա կախված լարվածությունը։ Ջուլիանան չէր գնա դատարան, Միգելը դա հաստատակամորեն էր ասել, նշելով, որ նրա ներկայությունը անհրաժեշտ չէ, նույնիսկ կարող է հակարդյունավետ լինել իր առողջության երեխայի համար։ Բայց նա գիտեր, որ այդ օրը վերջնական շրջադարձային կետ կլինի իր պատմության մեջ։ Տիկին Կոնսեպցիան առատ նախաճաշ պատրաստեց, պնդելով, որ Ջուլիանան պետք է ուտի, նույնիսկ եթե ախորժակ չունի։ Պետրոսը խաղում էր հյուրասենյակում, անտեղյակ այդ օրվա կարողությունից, Օլիվիայի գնած շինարարական բլոկներով աշտարակներ կառուցելով։ Երեխայի կյանքը այդ շաբաթների ընթացքում նոր նորմալություն էր ձեռք բերել, առանց անակնկալների, առանց բղավոցների, առանց մշտական վախի, որը սովորաբար տիրում էր նրանց տանը։ Միգելը զանգեց առավոտվա կեսին, առաջին թարմացումով։ Լսումները սկսվել էին, Ռաֆայելին ուղեկցում էր 3 փաստաբաններից բաղկացած թիմ։ Դատավորը լսում էր մեղադրանքի փաստարկները ֆինանսական հանցագործությունների, կապիտալի փախուստի, խարդախության բազմաթիվ բողոքների մասին։ Դատախազությունը ներկայացնում էր ամուր գործ, ամրապնդված Վանեսայի ցուցմունքներով, ով որոշել էր լիովին համագործակցել Պաչի կրճատման դիմաց։ Ջուլիանան ամուր բռնեց հեռախոսը, լսելով Միգելի յուրաքանչյուր բառը։ Նա բացատրեց, որ դատավորը թվում էր հակված կալանքի որոշում կայացնելու, որ ապացույցները չափազանց առատ էին, անտեսելու համար, որ Ռաֆայելի երկրից փախչելու ռիսկը իրական էր, հատկապես հաշվի առնելով արտասահմանյան հաշիվները միջազգային կապերը, որոնք նա պահպանում էր։ Ժամեր անցան տանջալից սպասումի մեջ։ Օլիվիան փորձում էր բոլորին շեղել, Պետրոսի համար ֆիլմ միացնելով, թեյ պատրաստելով, մանրուքների մասին խոսելով։ Բայց լարվածությունը շոշափելի էր, անտեսանելի էլեկտրական հոսանք, որը կապում էր այդ սենյակում գտնվող բոլոր մարդկանց։ Երբ հեռախոսը վերջապես նորից զանգեց, Ջուլիանան պատասխանեց դողդոջուն ձեռքերով։ Դա Միգելն էր, նրա ձայնում կար զսպված բավարարվածության նոտա։ Կալանքի որոշում կայացվեց, ասաց նա։ Ռաֆայելը կպահվի կալանքի տակ, քանի դեռ հետաքննությունները շարունակվում են մինչ դատավարությունը։ Դատավորը համարեց, որ կան հանցագործությունների բավարար ապացույցներ փախուստի ու արդարադատությանը խոչընդոտելու կոնկրետ ռիսկ։ Ջուլիանան զգաց, թե ինչպես են իր ոտքերը թուլանում, ստիպված եղավ նստել։ Տիկին Կոնսեպցիան Օլիվիան վազեցին նրա կողքին, անհանգստացած, բայց նա բարձրացրեց իր ազատ ձեռքը, ցույց տալով, որ լավ է։ Դա ուշագնացություն չէր, դա թեթություն էր։ Այնքան ուժեղ թեթություն, որ նրա մարմինը չգիտեր, ինչպես մշակել։ Շնորհակալություն, Միգել, նա կարողացավ ասել։ Ամեն ինչի համար։ Դեռ երկար ճանապարհ կա անցնելու, նա զգուշացրեց։ Քրեական գործընթացը ժամանակ կպահանջի։ Եվ ամուսնալուծությունը նույնպես։ Բայց ամենավտանգավոր մասն անցել է։ Նա այլևս չի կարող ձեզ սպառնալ, այլևս չի կարող ձեզ վերահսկել։ Դուք հիմա ապահով եք, Ջուլիանա։ Իսկապես։ Երբ նա անջատեց հեռախոսը, Ջուլիանան վերջապես թույլ տվեց, որ արցունքները գան։ Բայց այս անգամ դրանք ցավի կամ վախի արցունքներ չէին։ Դրանք ազատագրման արցունքներ էին, հսկայական բեռի, որը վերջապես հանվեց նրա ուսերից։ Տիկին Կոնսեպցիան գրկեց նրան, միասին լացելով, Օլիվիան միացավ գրկախառնությանը, 3 կանայք կազմելով ուժի աջակցության շրջան։ Պետրոսը վազեց նրանց մոտ, ցանկանալով մասնակցել գրկախառնությանը, նույնիսկ առանց լիովին հասկանալու, թե ինչ էր կատարվում։ Մայրիկը լավ է, հարցրեց նա, իր փոքրիկ ձայնը լի մտահոգությամբ։ Այո, սիրելիս, Ջուլիանան պատասխանեց, որդուն գրկելով իր լավ բազկով։ Մայրիկը շատ լավ է։ Ամեն ինչ լավ կլինի հիմա։ Եվ առաջին անգամ տարիների ընթացքում նա իսկապես հավատում էր այդ խոսքերին։ Հաջորդ օրերը զարգացումների հաջորդականություն բերեցին։ Ռաֆայելի ձերբակալությունը բոլոր լուրերում էր։
Թերթերն ու լրատվական կայքերը մանրամասնում էին հանցագործությունները, խարդախությունները, յուրացված գումարները։ Այլ զոհեր սկսեցին հայտնվել ոչ միայն կանայք, ում նա էմոցիոնալ բռնության էր ենթարկել, այլ ներդրողներ, ովքեր կորցրել էին իրենց խնայողությունները, աշխատակիցներ, ովքեր չէին ստացել աշխատավարձեր, մատակարարներ, ովքեր խաբվել էին։ Կայսրությունը, որը Ռաֆայելը կառուցել էր ստերի մանիպուլյացիայի միջոցով, լիովին ոչնչացված էր։ Շինարարական ընկերությունը մտավ սնանկության վարույթ, բազմաթիվ մարմինների հետաքննության ներքո։ Վանեսան, կատարելով իր հայտարարության համաձայնագիրը, մանրամասն տեղեկություններ էր տրամադրում յուրաքանչյուր անօրինական գործողության, յուրաքանչյուր կեղծված փաստաթղթի, յուրաքանչյուր գաղտնի հաշվի մասին։ Միգելը արագորեն աշխատում էր ամուսնալուծության գործընթացի վրա, որն այժմ ընթանում էր առանց մեծ խոչընդոտների։ Ռաֆայելը բանտից սկզբում փորձեց պահպանել իր ամբարտավան կեցվածքը, պահանջելով այցելություններ երեխաներին, կասկածի տակ դնելով Ջուլիանայի յուրաքանչյուր խնդրանք։ Բայց նրա փաստաբանները գիտեին, որ նա այլս սակարկելու ուժ չունի։ Նրան խորհուրդ տվեցին ընդունել առաջարկված պայմանները, հատկապես այն պատճառով, որ նրա հանրային իմիջը լիովին քանդված էր։ Բացառիկ խնամակալությունը տրվեց Ջուլիանային առանց վիճարկման։ Ռաֆայելը իրավունք կունենար միայն վերահսկվող այցելությունների, միայն այն բանից հետո, երբ Պետրոսը երեխան կունենային համապատասխան հոգեբանական աջակցություն։ Ալիմենտը սահմանվեց այնպիսի չափով, որը կապահովեր երեխաների հարմարավետությունը, բայց որը կգար մնացած օրինական ակտիվներից, ոչ թե յուրացված գումարներից։ Մինչ իրավական գործընթացները առաջ էին շարժվում, Ջուլիանան սկսում էր վերակառուցել իր կյանքը ավելի շոշափելի ձևով։ Օլիվիան նրան ներկայացրեց ընտանեկան բռնության հարցերով մասնագիտացած թերապևտի, շաբաթական սեանսները դարձան անվտանգ տարածք, որտեղ Ջուլիանան կարող էր մշակել այն ամենը, ինչ ապրել էր, հասկանալ բռնության օրինաչափությունները, սովորել նորից վստահել սեփական դատողությանը։ Տիկին Կոնսեպցիան որոշել էր մնալ Երանում, առնվազն մինչ երեխայի ծնվելը։ Նա Ջուլիանան բնակարան էին փնտրում վարձակալելու համար, համեստ, բայց հարմարավետ, որտեղ նրանք կարող էին նորից սկսել։ Օլիվիան պնդեց, որ նրանք կարող են մնալ այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է, բայց Ջուլիանան զգում էր, որ կարող է ունենալ իր սեփական տարածքը, կառուցել իր անկախությունը ոչ միայն Ռաֆայելից, այլ ցանկացած կախվածությունից։ Օլիվիայի օգնությամբ Ջուլիանան սկսեց ուսումնասիրել աշխատանքի հնարավորությունները։ Նա հայտնաբերեց, որ իր ճարտարապետության դիպլոմը, որը նա թողել էր, երբ ամուսնացել էր Ռաֆայելի հետ, դեռ արժեք ուներ։ Կային գրասենյակներ, որոնք փնտրում էին մասնագետներ, ոմանք պատրաստ էին առաջարկել ճկուն ժամեր, որոնք թույլ կտային նրան խնամել երեխաներին։ Մի կեսօր, երբ նա վերանայում էր իր հին պորտֆոլիոն, լի համալսարանական նախագծերով չիրականացված երազանքներով, Ջուլիանան զգաց, թե ինչ-որ բան է արթնանում իր մեջ։ Դա այն կինն էր, ում նա նախկինում էր եղել, հավակնություններով տաղանդներով լի երիտասարդը, ով թաղվել էր տարիների մանիպուլյացիայի վերահսկողության տակ։ Եվ նա վերադառնում էր, աստիճանաբար, վերակառուցելով իր ինքնությունը, վերագտնում էր իր կրքերը։ Պետրոսը նույնպես վերականգնման նշաններ էր ցույց տալիս։ Երեխայի հոգեբանի հետ սեանսները օգնում էին նրան մշակել այն, ինչ նա ականատես էր եղել օդանավակայանում։ Նա շատ էր նկարում, նրա նկարները աստիճանաբար փոխվում էին մուգ քաոսային պատկերներից ավելի գունեղ ուրախ տեսարանների։ Նա խոսում էր տատիկի, մորաքույր Օլիվիայի մասին, թե ինչպես էր սիրում նոր տունը, որտեղ պետք է ապրեին, թե ինչպես էր ոգորված հանդիպելու իր փոքրիկ եղբորը կամ քրոջը։ Մի օր, Ռաֆայելի ձերբակալությունից շաբաթներ անց, անսպասելի նամակ եկավ։ Դա նրանից էր, ձեռագիր, մի քանի էջ խիտ տառերով։ Ջուլիանան այն բացեց դողդոջուն ձեռքերով, չիմանալով, թե ինչ սպասել։ Նամակը տարբերվում էր այն ամենից, ինչ Ռաֆայելը նախկինում ասել էր։ Չկային մեղադրանքներ, չկային ակնհայտ մանիպուլյացիաներ։ Դա, զարմանալիորեն, մի բան էր, որը թվում էր ներողություն խնդրելու անկեղծ փորձ։ Նա խոստովանում էր, որ վերահսկող էր եղել, որ վնասել էր նրան, որ իր գործողությունները օդանավակայանում աններելի էին։ Նա խոսում էր այն մասին, թե ինչպես էր բանտը իրեն ժամանակ տվել մտածելու, թե ինչպես էր նա նույնպես թերապիա անցնում, թե ինչպես էր վերջապես հասկանում իր գործողությունների լրջությունը։ Բայց նամակում կար մի բան։ Ռաֆայելը խնդրում էր, որ Ջուլիանան քննարկի թույլ տալ նրան հանդիպել երեխային, երբ նա ծնվի, որ նա որոշ հնարավորություն ունենա հայր լինելու, նույնիսկ հեռավորության վրա, նույնիսկ եթե նա երբեք չկարողանա վերականգնել այն, ինչ կորցրել էր։ Նա ասում էր, որ չէր սպասում ներում, բայց հնարավորություն էր սպասում այլ կերպ վարվելու ծնվելիք երեխայի հետ։ Ջուլիանան մի քանի անգամ կարդաց նամակը, մշակելով յուրաքանչյուր բառը։
Նա ցույց տվեց իր մորը, Օլիվիային, քննարկեց Միգելի իր թերապևտի հետ։ Կարծիքները բաժանված էին։ Միգելը զգուշացնում էր, որ դա կարող է լինել պարզապես մեկ մանիպուլյացիա։ Թերապևտը զգուշություն էր առաջարկում, բայց նա խոստովանում էր, որ մարդիկ կարող են փոխվել, հատկապես երբ բախվում են իրենց գործողությունների իրական հետանքներին։ Ի վերջո, Ջուլիանան որոշեց սպասել։ Նա որևէ որոշում չէր կայացնի Ռաֆայելի դերի մասին երեխայի կյանքում մինչ ծնվելը, մինչ որ նա ավելի պարզություն չունենար, մինչ որ նա գործողություններով, ոչ թե խոսքերով չապացուցեր, որ իսկապես փոխվել էր։ Դա նրա ընտրությունն էր, նրա որոշման ուժը, նա թույլ չէր տա, որ իրեն ճնշեին մեղքով կամ այն ակնկալիքներով, թե ինչպես պետք է մայրը վարվեր։ Հղիության 8-րդ ամիսը բերեց ֆիզիկական անհարմարություններ, բայց նա դրական անհանգստություն։ Նոր բնակարանը գրեթե պատրաստ էր, սիրով զարդարված Ջուլիանայի, տիկին Կոնսեպցիայի Օլիվիայի կողմից։ Մի սենյակ Պետրոսի համար, մյուսը երեխայի համար, բաց ուրախ գույներ, նոր սկզբի մթնոլորտ, շոշափելի յուրաքանչյուր անկյունում։ Ջուլիանան սկսել էր կես դրույքով աշխատել փոքր, բայց հեռանկարային ճարտարապետական գրասենյակում։ Նրա ղեկավարները հասկացող էին նրա իրավիճակի նկատմամբ, թույլ տալով նրան աշխատել տնից, երբ անհրաժեշտ էր։ Նա վերագտնում էր իր գիրքը դիզայնի, մարդկանց կյանքը բարելավող տարածքներ ստեղծելու նկատմամբ։ Դրանում կար գեղեցիկ սիմետրիա, նա նկատեց ֆիզիկական տարածքներ վերակառուցելու մեջ, մինչ նա վերակառուցում էր իր սեփական հուզական հոգեբանական տարածքը։ Ամուսնալուծության գործընթացը ավարտվեց մարտի մի կեսօրին, օդանավակայանում տեղի ունեցած ճակատագրական օրվանից 3 ամիս անց։ Միգելը զանգեց լուրով։ Այն պաշտոնապես ավարտված էր։ Ջուլիանան ազատ կին էր։ Նա ակնկալում էր էյֆորիա, տոնակատարություն զգալ։ Բայց այն, ինչ նա զգաց, խորը լուր խաղաղություն էր։ Դա մի գլխի փակում էր, ցավոտ, բայց անհրաժեշտ։ Եվ մեկ այլ գլխի բացում, լի հնարավորություններով։ Երեխայի ծնվելուց մեկ գիշեր առաջ Ջուլիանան երազ տեսավ։ Նա բաց դաշտում էր, աստղազարդ երկնքի տակ, բռնած Պետրոսի ձեռքը։ Նրանք քայլում էին դեպի հորիզոնում մեղմ լույսը, նա գիտեր, այն վստահությամբ, որը գոյություն ունի միայն երազներում, որ տուն էր գնում։ Ոչ թե ֆիզիկական տուն, այլ այն տունը, որը ինքն էր, իր իսկական եսը, վերջապես գտնված տարիներ շարունակ կորած լինելուց հետո։ Արթնացավ կանոնավոր կծկումներով։ Տիկին Կոնսեպցիան տաքսի կանչեց, վերցրեց ծննդատան պայուսակը, որը պատրաստ էր շաբաթներ առաջ։ Օլիվիան նրանց հանդիպեց հիվանդանոցում, ստանձնելով Պետրոսի խնամքը, մինչ Ջուլիանային տանում էին ծննդասենյակ։ Ծննդաբերությունը երկար էր, բայց առանց բարդությունների։ Յուրաքանչյուր կծկումի հետ Ջուլիանան խորը շունչ էր քաշում, հիշելով այն ամենը, ինչ հաղթահարել էր վերջին ամիսներին։ Եթե նա դրանից փրկվել էր, կարող էր փրկվել նա դրանից։ Եվ դա պարզապես փրկություն չէր, դա վերացնունդ էր։ Երբ երեխան վերջապես ծնվեց, սենյակը լցնելով ուժեղ առողջ լացով, Ջուլիանան լացեց թեթությունից, ուրախությունից։ Դա աղջիկ էր, փոքր, բայց կատարյալ մուգ մազերի փունջով աչքերով, որոնք կարծես ուղղակիորեն տեսնում էին իր մոր հոգու մեջ։ Հելենա։ Ջուլիանան շշնջաց անունը, որը նա ընտրել էր շաբաթներ առաջ։ Բարի գալուստ, իմ Հելենա։ Տիկին Կոնսեպցիան անմիջապես մտավ Պետրոսի ձեռքին։ Տղան նայեց իր փոքրիկ քրոջը հետաքրքրությամբ հիացմունքով, խնդրելով դիպչել նրան։ Ջուլիանան նրա փոքրիկ ձեռքը ուղղեց երեխայի այտին, Պետրոսը ժպտաց մանկության մաքուր ամբարդ ժպիտով։ Նա գեղեցիկ է, մայրիկ, ասաց նա։ Ես միշտ կխնամեմ նրան։ Գիտեմ, որ կանես, սիրելիս, Ջուլիանան պատասխանեց, որդուն զգուշորեն գրկելով իր երկու երեխաներին, իր մորը շրջապատված իսկական անվերապահ սիրով։ Օլիվիան հայտնվեց դռան մոտ, հարգելով ընտանեկան պահը, բայց նրա աչքերը փայլում էին երջանկության արցունքներից։ Նա խորը կապ էր հաստատել Ջուլիանայի հետ վերջին ամիսներին, բարեկամություն, որը գերազանցում էր հանգամանքները, որը հիմնված էր փոխադարձ հարգանքի ընդհանուր փորձի վրա։ Հաջորդ օրերին, հիվանդանոցում, Ջուլիանան այցելություններ ստացավ։ Միգելը եկավ, ծաղիկներ շնորհավորանքներ բերելով։ Որոշ հին ընկերուհիներ, ովքեր հեռացել էին Ռաֆայելի հետ ամուսնության ընթացքում, նորից հայտնվեցին, ներողություն խնդրելով, աջակցություն առաջարկելով։ Եվ Ջուլիանան, Հելենային գրկած Պետրոսին կողքին, զգաց, որ վերջապես ամբողջական է, ոչ թե այն պատճառով, որ մեկը կողքին ուներ, այլ այն պատճառով, որ գտել էր իրեն։ Ռաֆայելը Միգելի միջոցով հաղորդագրություն ուղարկեց, խնդրելով երեխայի լուսանկարը։ Ջուլիանան երկար մտածեց դրա մասին։
խորհրդակցեց իր թերապևտի հետ, խոսեց իր մոր հետ։ Ի վերջո, նա որոշեց ուղարկել մեկ լուսանկար, հստակ հաղորդագրությամբ։ Սա իր դուստրն էր, բայց նա պետք է ապացուցեր տարիների անկեղծ փոփոխության նրա որոշումների նկատմամբ հարգանքի միջոցով, որ արժանի է լինել Հելենայի կյանքի մի մասը։ Դա հեշտ չէր լինի, արագ չէր լինի, գուցե երբեք էլ չլիներ։ Բայց նա դուռը մի փոքր բաց էր պահում, ոչ թե նրա համար, այլ այն հնարավորության համար, որ Հելենան մի օր կարողանար ունենալ հայր, ով իսկապես արժանի էր այդ կոչմանը։ Տուն վերադարձը, նոր բնակարանը, լուր տոնակատարության պահ էր։ Յուրաքանչյուր սենյակ ավելի լավ ապագայի խոստում էր։ Հելենայի օրորոցը, հավաքված տիկին Կոնսեպցիայի Օլիվիայի կողմից։ Պետրոսի մահճակալը, որտեղ նա քնում էր առանց մղձավանջների, առաջին անգամ տարիների ընթացքում։ Խոհանոցը, որտեղ սիրով կպատրաստվեին ուտեստներ, ոչ թե լարվածությամբ։ Հյուրասենյակը, որտեղ ծիծաղ կհնչեր, ոչ թե բղավոցներ։ Ջուլիանան հայելու մեջ նայեց իրեն լոգարանում, տուն վերադարձի առաջին գիշերը։ Նրա արտացոլանքը ցույց էր տալիս հոգնած կնոջ, աչքերի տակ մուգ շրջանակներով մարմնով, որը դեռ վերականգնվում էր ծննդաբերությունից։ Բայց այն նա ցույց էր տալիս ավելին։ Այն ցույց էր տալիս ուժ։ Այն ցույց էր տալիս գոյատում։ Այն ցույց էր տալիս մեկի վճռականությունը, ով անցել էր կրակի միջով դուրս եկել մյուս կողմից ոչ միայն անվնաս, այլ փոխված։ Նրա օրերն այժմ հետում էին նոր ռիթմի։ Արթնանալ Հելենայի լացով, կերակրելու համար։ Պետրոսի համար նախաճաշ պատրաստել։ Աշխատել ճարտարապետական նախագծերի վրա երեխայի քնի ժամանակ։ Պետրոսին տանել զբոսայգի։ Թերապիայի սեանսներ։ Ընթրիքներ տիկին Կոնսեպցիայի հետ։ Օլիվիայի այցելություններ, ով դարձել էր երեխաների համար պատվավոր մորաքույր։ Դա պարզ կյանք էր, շատ տարբեր այն մակերեսային շքեղությունից, որը նա ուներ Ռաֆայելի հետ։ Բայց դա իրական կյանք էր, կառուցված ազնվության սիրո ամուր հիմքերի վրա։ Եվ Ջուլիանան հայտնաբերեց, որ 1000 անգամ կնախընտրեր համեստ բնակարանը, լի ծիծաղով, քան առանձնատունը, լի ծանր լռություններով վախով։ Ամիսներ անցան։ Հելենան մեծանում էր ուժեղ առողջ։ Պետրոսը սկսեց հաճախել մանկապարտեզ, նոր ընկերներ ձեռք բերելով, թողնելով իր անցյալի ստվերները։ Ջուլիանան առաջխաղացում ստացավ աշխատանքում, նրա նախագծերը ճանաչում էին ստանում։ Տիկին Կոնսեպցիան վերադարձավ Գյումրի, բայց հաճախ էր այցելում, Ջուլիանան ու երեխաները արձակուրդներին գնում էին այնտեղ։ Ռաֆայելի դատավարությունը տեղի ունեցավ նրա ձերբակալությունից գրեթե 1 տարի անց։ Ջուլիանան որոշեց չգնալ, բայց հետեց լրատվամիջոցներով։ Նա դատապարտվեց 12 տարվա ազատազրկման բազմաթիվ ֆինանսական հանցագործությունների համար։ Վանեսան ավելի փոքր պատիժ ստացավ իր համագործակցության շնորհիվ։ Պատմությունը, որը ամիսներ առաջ գերակշռում էր վերնագրերում, այժմ պարզապես մեկ այլ գործ էր դատական արխիվներում։ Բայց Ջուլիանայի համար այդ դատավարությունը ներկայացնում էր իսկական փակում։ Ռաֆայելը կվճարեր իր արածի համար, ոչ միայն իրեն, այլ բոլոր այն մարդկանց, ում վնասել էր։ Եվ նա կարող էր առաջ շարժվել, առանց հետ նայելու, առանց վախի, առանց մեղքի։ Մի կիրակի կեսօր, օդանավակայանում տեղի ունեցած օրվանից գրեթե 2 տարի անց Ջուլիանան զբոսայգում էր Պետրոսի Հելենայի հետ։ Տղան խաղում էր սահարթակի վրա, մինչ նա Հելենային մանկական ճոճանակի վրա էր ճոճում։ Արը պայծառ էր, օրը կատարյալ էր, նա իրեն ժպտալիս բռնեց, անկեղծ ժպիտ, որը ներսից էր գալիս։ Մի կին մոտեցավ, մեկը, ում Ջուլիանան չէր ճանաչում։ Կներեք անհանգստացնելու համար, ասաց նա ամաչկոտորեն, բայց ես պետք է ձեզ մի բան ասեի։ Ես ձեր պատմությունը տեսա լուրերում անցյալ տարի։ Ես նույնպես բռնարար հարաբերությունների մեջ էի։ Տեսնելով, որ դուք համարձակություն ունեցաք դուրս գալու, պայքարելու, ինձ ուժ տվեց նույնը անելու։ Ես դուրս եկա 6 ամիս առաջ։ Եվ ես վերակառուցում եմ իմ կյանքը, ինչպես դուք արեցիք։ Ջուլիանան զգաց, թե ինչպես են իր աչքերը լցվում։ Նա բռնեց կնոջ ձեռքը մեղմորեն ասաց. Դուք ավելի ուժեղ եք, քան պատկերացնում եք։ Եվ դուք մենակ չեք։ Երբեք մենակ չեք։ Կինը շնորհակալություն հայտնեց, հեռացավ, Ջուլիանան մնաց այնտեղ, մշակելով այդ հանդիպումը։ Նրա պատմությունը, որքան էլ ցավոտ լիներ, օգնել էր մեկ այլ մարդու։ Եվ գուցե կօգներ ուրիշներին։ Կար նպատակ իր տառապանքի մեջ, կար իմաստ իր ճանապարհորդության մեջ։
Այդ գիշեր երեխաներին քնեցնելուց հետո Ջուլիանան նստեց խոհանոցի սեղանի մոտ մի բաժակ թեյով իր գծանկարների տետրով։ Սկսեց ուրվագծել, թույլ տալով ստեղծագործականությանը հոսել առանց դատողության։ Նա տուն նկարեց, ոչ թե հոյակապ առանձնատուն, այլ պարզ հարմարավետ տուն, շրջապատված այգիներով արի լույսով։ Դա իր երազանքի տունն էր, նա հասկացավ։ Ոչ թե հարստության կամ կարգավիճակի խորհրդանիշ, այլ իսկական տուն։ Եվ մի օր, նա գիտեր, կկառուցեր այդ տունը։ Գուցե ոչ բառացիորեն, բայց փոխաբերականորեն։ Նա արդեն սկսել էր, իրականում։ Յուրաքանչյուր օրս մեկ աղյուս էր դրված, մեկ պատուհան տեղադրված, մեկ ամբողջական սենյակ։ Նա նայեց սառնարանին կպցրած լուսանկարներին։ Պետրոսը ժպտում էր դպրոցի առաջին օրը։ Հելենան կատարում էր իր առաջին քայլերը։ Տիկին Կոնսեպցիան Օլիվիան միասին ծննդյան երեկույթին։ Միգելը իր որդու իրավաբանական ավարտական արարողությանը, մի իրադարձություն, որին նա հրավիրել էր Ջուլիանային որպես ընկերուհի։ Բոլոր այն մարդկանց դեմքերը, ովքեր այժմ իր կյանքի մի մասն էին, մարդիկ, ովքեր սիրում էին նրան ոչ թե այն բանի համար, ինչ նա կարող էր առաջարկել, այլ պարզապես այն բանի համար, թե ով էր նա։ Ջուլիանան ավարտեց իր թեյը գնաց սենյակ։ Նա պառկեց մահճակալին։ Լսելով գիշերվա մեղմ ձայները, հեռավոր երթևեկությունը, քամին ծառերի մեջ, իր երեխաների հանգիստ շնչառությունը հարակից սենյակներում։ Եվ առաջին անգամ, ինչ նա հիշում էր, իրեն լիովին խաղաղ զգաց։ Դա երկար ցավոտ ճանապարհորդություն էր, լի պահերով, երբ նա կարծում էր, որ չի գոյատի, որ չի կարողանա առաջ շարժվել։ Բայց նա գոյատել էր։ Նա բարգավաճել էր։ Նա փոխվել էր բանտարկված կնոջից ազատ կնոջ, զոհից, գոյատողի, կորածից, մեկի, ով վերջապես գտել էր իրեն։ Եվ մինչ նա փակում էր աչքերը, պատրաստ քնելու, Ջուլիանան ժպտաց։ Որովհետև գիտեր, որ վաղը կլինի մեկ այլ օր, լի մարտահրավերներով, ուրախություններով, առօրյայով անակնկալներով։ Բայց դա կլիներ իր օրը, ապրված իր պայմաններով, իր ճշմարտությամբ։ Եվ դա, նա հասկացավ, այն ամենն էր, ինչ նա միշտ ցանկացել էր։ Դա այն ամենն էր, ինչ նա միշտ կարիքն ուներ։ Դա, վերջապես, բավարար էր։ Պատմության ավարտը, սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Ջուլիանայի պատմությունը դիպել է ձեր սրտերին։ Եթե դուք հուզվել եք հաղթահարման ազատության այս ճանապարհորդությունից, թողեք ձեր հավանումը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենաշատը տպավորել։ Ամեն օր մենք բերում ենք նմանատիպ ինտենսիվ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը։ Սպասում ենք ձեզ հաջորդ դրվագում։